Բարև ձեզ, ողջույն ձեզ, ինչպե՞ս եք։ Հուսամ լավ տրամադրություն ունեք։ Դա։ Ողջույններս եմ ձեզ ուղարկում 1 վայրկյան, հիմա ուղարկեցի։ Ուզում եմ այս երգից այսօր սկսեմ։ Ինձ թվում է մարդա մեկը շատ վատ բան է ձեռնարկել ու ընկել է այս կերպարի օրինակել։ Չնայած հեչ երգելու տրամադրություն չկա, բայց Նիկոլ ջան, special dedication to you, կրստերի համար կա ամեն ինչի համար, ընկել ես պույպույի օրը, ընկել ես կոկոսի մեջ չես կարում դուս գաս ծաղ տանամ, օգնելու ենք դուս գաս, Մանանցքը, որ պետք է դուս գաս, ոչմա հրաժարական, ուրիշ զև չկա։ Մայ ես ես դու։ Ամբողջ օրը պույպույ մկան պես, աչուձա խնգած, հիմար ստատուսներով, հիմարագույն ստատուսներով, ես չգիտեմ դու ինչ առհասարակ երբևէ դու կնիկա, չգիտեմ այդ ձեր 6 հոգանոց խմբագրատունը ու գումարած մեկ հավաքարար, որոնց կառավարման միակ փորձարկությունը դուք առհասարակ ունեք, ձեր կյանքում եկել միտինգի 10-ով չիկությունը, դու առհասարակ նայել ես իշխանապետություն, կառավարման համակարգ, Հիմա հասկանում եմ շատերս տեղ արդեն գրելու են բան է, էլի, անհույս է, տենց բաներ մի հարցրու, այսինքն տես բաներ հարց տալը նույնիսկ, ինձ տես կոմպլիմենտի պես է գալիս։ Ես ուրեմն այն նախավերջին լայվի ժամանակ ասեցի, որ զենքի թեմայից, զենքի շատ կարևոր թեմայից, որը արտգործ հարաբերություններում մի հսկայական անդունդ է պարգևել մեր ազգին, որը շատ մեծ վնաս է հասցրել ոչ միայն մեր իմիջին, այլ հաշվի առնելով ինչպիսին է տարածաշրջանը, մենք շատ հնարավոր է շատ վատ որակի վնասներ կրենք, Որոշ վախերի մասին այսօր խոսել է պարոն Դավիթ Շահնազարյանը, որի հարցազրույցը իմ պատին կա, իմ անձնական էջի, կարող եք անպայման դիտել, անպայման կիսվել, այնտեղ բոլոր մանրամասները ներկայացված են։ Ես այդ լայվում ասեցի, որ այս թեմաները իր վրայից ցրելու համար ինքը դիմելու է տարատեսակ Չոր օպերացիաների, բնականաբար դեղին մամլովորակի, բնականաբար իր ոճի, եթե դա կարելի առհասարակ ոչ անվանել, գեղցիական մոդելների, որի ընդհանուր փաթեթը կոչվում է շարը գցում ենք ժողովրդի վրա, մեղավոր է ժողովուրդը։ Ինքը ունի այսպես, introduction-ի պես, նախաբանի պես ասեմ, որ ես ասենց կոնկրետ իրան քլնգելու եմ այսօրվա իր հատկապես օրվա երկրորդ կեսի ստատուսագրության հիմարությունների առումով, բայց ես բոլորիդ այսպես ասած հավաքել եմ այստեղ, բոլորիդ ողջունում եմ, մեծ սիրով, մեծ այսպես հույսերով եւ այլն, որպեսզի քիչ թե շատ ներկայացնեմ, ինչպիսին է տարածաշրջանում վիճակը Ես չեմ անդրադառնալու Արցախում նշանակումներին, Արցախյան իրավիճակին, որովհետև ես գտնում եմ, որ մենք ունենք միակ մենակ մնացած մի հատ տառականիշ է Երևանում վերընկած, որը առհասարակ արժանի չի վարչապետի ինստիտուտի օֆիսը զբաղեցնելուն որևէ ոլորտի առումով առհասարակ ամենաանփորձ, ամենաանպատրաստված, այսինքն ինքը փորձ ու պատրաստվածություն ունի երկիր քանդելու եւ փլուզելու առումով, այնպես որ վարչապետի ինստիտուտ կոչվածի գործառույթների առումով ինքը ամբողջովին մերկ թագավոր է եւ տվյալ կերպարին եթե մենք հեռացնենք այդ պաշտոնից Արցախի հարցն էլ մյուս խնդիրներն էլ ավտոմատ ձևով կգնան դեպի այլուցման ճանապարհ բնականաբար եթե մենք ունենանք ճգնաժամային կոալիցիոն անցումային կառավարություն որտեղ կարտացոլվեն բոլոր ազգային ռազմավարական հայեցակետ ունեցող քաղաքական ուժերը, որոնք սերտ համագործակցելով ազգային պետականամետ հայեցակարգ հետապնդող հանրային գործիչների կողմից ֆինանսավորված հկների հետ կարողանան մեր պետությունը դուրս հանել առաջնայինորեն կորոնավիրուսի համավարակի այս աղետալի իրավիճակից, որի մասին արդեն ղժում է Ադրբեջանը ու Թուրքիան Եվ բնականաբար իրենք վաղ թե ուշ դրանից օգտվելու են, դա ես չեմ ասում, դա իրանց մամլո միջոցներն են ասում,
Եվ հետագայում իրենք կարողանան համապատասխան իրավական գնահատականը տան այս թավշյա պոպուլիզմի ժամանակաշրջանին, այնպիսի ձևով, որ այլևս սա չի կրկնվի եւ երկիրը կտանեն հավասարակշռված արտաքին քաղաքական ուղղությամբ, որտեղ մենք բալանսավորված ձևով կաշխատենք որպես Ռուսաստանի Դաշնության ռազմավարական դաշնակից պետություն եւ ԱՄՆ-ի եւ ԵՄ-ի հետ համապատասխան համաձայնությունների շրջանակներում վարող քաղաքականություն եւ մենք կարողանանք մեր ինքնիշխանությունը այսպիսով ապահովագրել առավելագույնս փորձելով այս հատուցված այս վնասը, որ մենք կրել ենք այս ամբողջ ընթացքում, ինչ որ ձևով փարատենք, ասեմ, ուղենք, ասենք, չգիտեմ, էլի, ինչ որ sense մի ձևով, այնպես որ այսօրվա լայվը սրա մասին է լինելու։ Մեկ վարքյան, մեկ հատ տեսնեմ, եթե այս էջում ներկայացված է թե չէ։ Okay, հրաշալի է։ Ուրեմն, ինչպես ասում են, իրերը գնացինք one by one, սկզբից գնացինք։ Ուրեմն այսպես։ Ես որ ներկայացրեցի, որ սա ամեն ինչ ժողովրդի վրա է գցելու, մոռացանք նշելու այս ատրիբուտիկան, չնայած միշտ է դա եղել ինքը, քանի որ փողոցային է բնույթով, ինքը 10-ով չի կա, ու ինքը շատ է սիրում սենց հայփ ինչ որ ստեղծել։ Այսօր օրվա երկրորդ կեսում հանկարծ ինքը գտավ իր կրեատիվ կրիտինիզմի նոր գագաթնակետը, որը կոչվում է ստուկաչություն։ Ինքը մի հատ այսենց ապուշություն է գրել Հայաստանի Հանրապետության վարչապետը իր պատին։ Ես չգիտեմ քանի հատ հոդվածը սա իր գլխին հավաքում։ Յանım սիրելի հայրենակիցներ, դու не подразумеваешь, но դու սենց մեծ բառեր մի օգտագործի առհասարակ, խնդրում եմ չի խնդրում, այլ պրիզվայդ հակահամաճարակային կանոնների խախտման աղաղակող դեպքերը տեսանկարահանեք, լուսանկարահանեք եւ ուղարկեք իմ այս Facebook-յան էջին հնարավորինս կոնկրետ եւ ճշգրիտ նշելով խախտման վայրը, ժամկետը, դրա հետ առնչություն ունեցող ֆիզիկական եւ իրավաբանական անձանց։ Տոյ լիքը հունարեն գեղեցիկ բառեր հին հունարենից մինչև ժամանակակից հունարեն։ Արցախում դու ու քո թայֆեն ինչով եք զբաղված։ Դու ասում ես, որ դու հիվանդ սատկում ես, չէ՞։ Այդ հիվանդ սատկած այդ վիճակում է, որ դու վարակակիր ես, վիրուսակիր ես։ Դու ինչ գործ ուներ Արցախում առանց մասկա, քիփ կպած ամբողջ վերնախավին։ Այսինքն քո սուտը նույնիսկ Մոսկվան չի ընդունում, ոչ մեկ քո ստին չի հավատում, որ յանում դու քո երեխեքը հիվանդ եք ենայնը, չգիտեմ ինչ վիճակի մեջ եք գտնվելու, ոչ ոք քեզ չի հավատում, բոլորը սակայն սպասում են, թե դու Արցախյան հիմնախնդրով ինչ էշություններ ես դուրս տալու, որն է քո դիրքորոշումը, որովհետև 2 տարի է դա են պահանջում ՀԱԿ բոլոր համանախագահողները եւ ցանկանում են հասկանալ Սիգարետների պարտիան ապօրինաբար մաքսանենգորեն ուղարկելով Ռուսաստան, դու ինչու շարունակեցիր այդ գործառույթը 1, երկրորդը ինչու ուղարկեցիր կոռումպացված մի գեներալի, որը հեռացվել էր համակարգից ապրիլյան պատերազմի ժամանակ հակապետական պահվածքի համար, ինչու ուղարկեցիր իրան գրողի Ջանդամ Վարոնեժ, որպեսի բանակցություններ վարի հատուկ ծառայությունների հետ Ռուսաստանի Դաշնության, որպեսի քո անտերձակի մնացածի անունները ջնջվեն, հետքերը ջնջվեն, ու հետո ինչու այդ նույն կոռումպացված գեներալը ճամփորդեց Մոսկվա մեկ այլ կոռումպացված գործարք կնքելու, որի արդյունքում ձեռք բերված, ապօրինաբար ձեռք բերված զենքերը ապօրինաբար հայտնվեցին պատերազմական գոտում, Լիբիայում, ու քանի որ Դավիթ Գալստյան կերպարը, որի միջնորդությամբ դա վաճառվել է քեզ, արդեն պերսոնա նոն գրատա է հայտարարվել Ռուսաստանի Դաշնության կողմից, ես ենթադրում եմ, որ նա Ռուսաստանի Դաշնության շահերից չբխող կողմի հետ է գործ ունեցել տվյալ դեպքում։ Ռուսաստանի Դաշնությունը, ինչպես եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը, ինչպես եւ Թուրքիան, ինչպես եւ Իսրայելը, ինչպես եւ տարածաշրջանում ցանկացած ինքն իրեն հարգող պետություն զբաղված են գերլարված կարգով, գերլարված օրակարգերով տարածաշրջանային ռազմավարական գեոքաղաքական զարգացումներում իրենց դիրքորոշումները պաշտպանելու գործով։ Մենակ դու ես, как կուզնեչիկ, ինչպես այս պույպույ մկնիկը գտել ես Հայաստանի Հանրապետության բյուջեն, կառավարությունը, ընկել ես այդ կոկոսի մեջ, ինչ կա չկա զղտկվել ես, ինչ կա չկա զղտկել ես քո թայֆին, վեր ես ընկել, տրզել ես, հաբրգել ես, այդ կոկոսի ներսից, հրամաններ ես տալիս սրան նրան, ու դու այս ապուշությունն ես գրել, քեզանից ավելի աղաղակող,
հակահամաճարակային կանոնների խախտման դեպք, ավելի շատ նկարահանված ու լուսանկարահանված, ավելի շատ հնարավորինս ճշգրիտ ձևով կարանք նշենք խախտման վայրն էլ, ժամկետն էլ, դրա հետ առնչություն ունեցող ֆիզիկական եւ բանական անձանց էլ, քեզնից բացի ամբողջ հանրապետությունում չկա, քեզնից ու քո կնգանից բացի, ու դու աննամուսաբար դու դրել ես նկար, որտեղ ասում ես Վանաձորի Գլորիա կարի ֆաբրիկայի աշխատողները իբրև թե իրենք են պատճառը, որ կորոնավիրուսը տարածվում է, առաջ էջմիածնեցի տիկիններ, որ կորոնավիրուսը տարածվում է, բլա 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 բլա։ Для особо тупых, հատկապես ինչ որ իրանց արվեստագետ համարող տուպոյ երեխեքի, որ ձվից նոր են դուրս եկել, կարելի ասել թավջութակի ֆուտլյարից է դաժե դուրս չեն եկել, այդ իրենց ձուն են, գնք տպտի հավերժ նստեն, կամ կոնսերվատորիայում պետքա սենց հատուկ դասընթացներ լինեն, ինչպես տարբերել սահմանադրական կարգի խախտումը իրավական պետությունից օրինակ, հա ինչպես մեկնաբանել քաղաքական իրադարձությունները, որ բոլորին ակնհայտ չլինի ձեր տուպոիզմը, որ տարբեր արվեստագիտական, չգիտեմ ինչեր ավարտած էակները գաղափար անգամ չունեք պետական համակարգը ինչպես է կառավարվում, որտեղ է սկսվում պետության պատասխանատվությունը, որտեղ է վերջանում նրա պատասխանատվությունը, որտեղ է սկսում քաղաքացու պատասխանատվությունը, որտեղ է վերջանում քաղաքացու պատասխանատվությունը, որ այս ամենը պատասխանատվությունների եւ իրավունքների հավասարակշռված համակարգ է, որի մասին не то что պետքա կոնսերվատորիան դպրոցից, даже մորկաթից այս պետականության հիմունքները պետքա զղտկվեն, երեխեքին պետքա մատուցվեն, որ երեխեքը չդառնան այ մեր պես 90-ականներին դաղված, էփված, այդեն սերունդ չծնվի, որովհետև այս ստատուսը ոչ միայն օրենքներ է խախտում, Գլորիա կարի ֆաբրիկայի մարդկանց դեմքերը ցույց տալը ինչպես են իրանք ավտոբուս նստում, ոչ թե պատասխանատվությունից ազատում է իրանց տխմարագույն ինքը ամեն ինչ ճիշտ արել դեբիլ վարչապետին, այլ ցույց է տալի, որ դեբիլ վարչապետը քրեական տարրեր պարունակող գործողություններով է զբաղվել, որը կոչվում է հանցավոր անգործություն։ Որովհետև պետություն կոչված անասունների հավաքածուն այսօրվա դրության, որոնց մասին չի կարելի ճիշտ խոսել, որովհետև այսօր ռեկորդ է խփել Հայաստանը 510 վարակվածներով, ապացուցելով ամբողջ աշխարհին, որ տեստավորումը չի կատարվել, մահվան թվի աճ, աշխարհում աննախադեպ 100,000 բնակչին բաժին ընկած, մեր մոտ է արձանագրվել ոչ թե նախկիններն են մեղավորը չգիտեմ ինչը, այլ որ այս պետական համակարգի վրա նստած տզրուկ տարրականը, այս կենթանին, որ այսենց բաներով է զբաղված, ինքը իր ռեսուրսների շնորհիվ տեղեկացված է եղել ժամանակին եւ կարելի ասել նույնիսկ ժամանակից առաջ, թե ինչ բան է այս համավարակը, դրա համար այս ընթացքում այսօր գեներալ Վոլոդիա Հովանիսյանն էր հրաշալի ձևով խոսում, բացահայտումներ կատարում, որ կարծեմ 800 միլիոն դոլարի օժանդակություն է եկել Հայաստանի Հանրապետություն, որը անհայտ ուղղությամբ անհետացել է, որովհետև այն չնչին պստլիկ գումարները, որ առաջին արտակարգ իրադրություն հայտարարելուց հետո բաժանվել է քաղաքացիներին, բաժանվել է պետական բյուջեից, իսկ իրականում քաղաքացիներին ոչ մի բան չի փոխհատուցվել։ Նաև նշեմ, որ արտակարգ իրադրությունը շատ ուշ է հայտարարվել համեմատած այն ժամանակի հետ, երբ որ իրազեկված է եղել տվյալ իշխանությունը։ Այս իշխանությունը փոքրիկ տղաներ եւ շատ փոքրիկ աղջիկներ, տիպաշաներ, խրյուշաներ, կարկուշաներ ու չգիտեմ ինչաներ։ Այդ թավշյա ձեր, չգիտեմ, դուխով, մուխով այս էշությունները իրանք պատճառ են դարձել այսօրվա համավարակի պայմաններում այս իշխանությունների բարձի թողությանը ու անպատասխանատվության կատարյալ իրավիճակին ու վակխանալային, որովհետև տեղեկացված պետությունը, ռեսուրսների տիրապետող պետությունը իրավունք չունի, ավելին պատասխանատվություն կրողն է միակ եզակի եւ բարձրագույն, որը պարտավոր է քաղաքացիների առողջապահական անվտանգությունը հայտարարել որպես պրերոգատիվա առաջնայնություն ամբողջ պետության մասշտաբով։ Այդպիսին է արտակարգ դրության իմաստը, այդպիսին է այդ իրավիճակի պայմաններում տարբեր պետություններին հատկացվող գումարների իմաստային նպատակը։ Այդ առումով, երբ որ արտակարգ իրադրություն պետք է հայտարարել ձեր ավանակը մարտի 1-ի հանրահավաքով էր խոսում, որովհետև 10 հոգի մարդկանց արյան վրա իշխանության եկած ճնճղուկ, տարականիշը, որի սիրտը փառավորվել էր, երբ որ քաղաքացիներ ու ոստիկաններ իրար գլուխ էին ջարդում, այդ 10 հոգու արյունը ուզում էր սարքել քաղաքական դիվիդենդ հերթական անգամ, որովհետև ինքը չգիտի քաղաքացիներին ծառայելուց,
քաղաքական դիվիդենդ ստեղծելու իրական հասարակական արվեստը։ Ինքը չգիտի դա, ինքն էլ իր կնիկն էլ չգիտեն։ Ինքը փողոցներում ընկած բուկլետ էր բաժանում, ինքը բաժանում էր այոյի բուկլետ, որին ձեր Թավշյա ապուշ ազգային ժողովը երեկու այսօր ասեց ոչ։ Ու դուք ձեր ավատարկաների վրա հələ այոյ եք գրել։ Դուք հասկանում եք, որ չի կպնում դա։ Որ այդ ամբողջ գործընթացը, երբ որ նա իր քաղաքական թիմի օրակարգը վերադասում է, գերադասում է ամբողջ հանրության, առանց սև ու սպիտակի բաժանելու, առանց չգիտեմ ինչի բաժանելու, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների առողջական անվտանգությունը ինքը պետք է դարձներ գերադասելի իր քաղաքական թիմի շահերին եւ դրանով երկու դեպքում էլ շահեր ինքը չգիտի ոնց դա կատարի որովհետեւ ինքը ապրիորի չի կարող դրանով զբաղվել ու ես այնտեղ տեսնում եմ դիտավորության որոշակի նախադրյալներ կապված գեոքաղաքական տարածաշրջանային այն զարգացումների առումով, որոնց շրջանակում կոնկրետ ճնշում է իրագործվում, կոնկրետ ուղղորդում է իրականացվում մեր Թավշյա իշխանությունների հանդեպ, որպեսզի Արցախյան հիմնախնդիրը լուծվի որոշակի ամերիկյան, եվրոպական, ուրեմն եվրոմիութենական շահերից բխող ենթատեքստում Եվ իրենց շահերից բխում է, որ դուք հիվանդանաք, իրենց շահերից բխում է, որ երկիրը մատնվի կատարյալ քաոսի, կատարյալ սոցիալ-տնտեսական կրախի, որովհետև ինչպես որ 90-ականներում, այնպես եւ այս պայմաններում եւս դա կոչվում է կալցո օպերացիա, ձեզ նաեւ շնորհավոր եմ, որ հայաստանյան գրանցված ոչ մի ավիաուղի այլևս իրավունք չունի թռիչքներ իրականացնելու Եվրոմիություն, դες փակում են կալցոյի մեջ, դուք ոչ միտեղ գնալու չունեք, եւ Թուրքը չի թաքցնում, եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հենց Կիրակի օրը, հենց 3 առաջի օրը չի թաքցնում, որ նա ունի իր ուժի օգտագործման իրավունքը Նրան տրվել է այդ իրավունքը անպայման դիտեք պարոն Շահնազարյանի հարցազրույցը այսօր այնտեղ կտեսնեք որ Եվրոմիությունը որոշակի իրավական հիմնավորում է ապահովել Ադրբեջանի համար եւ Ադրբեջանը իր հայտարարություններում շատ ավելի Նոր հիմնավորման հանդես գալիս քան առաջ, որովհետև ձեր Թավշյա իշխանությունը եւս մեկ հանցավոր անգործություն, որ ցուցաբերել է եւ կտեսնեք, որ դիտավորյալ է եղել, ես հուսով եմ ոչ հեռու ապագայում, քանի որ այդ հանցավոր անգործությունը նշանակել է, որ Ադրբեջանի կողմից հնչեցրած հստակ սպառնալիքներին մեր կողմը չի պատասխանել առհասարակ այլ խաղաղության մասին, խաղաղասիրության մասին ապուշությունները հայտարարել եւ նաեւ հայտարարել է թշնամի պետությանն, որը մեզ պատերազմ է հայտարարել կիրթ գրագետ կառուցողական բաց եւ անկեղծ, որը պատերազմող երկրի համար հավասարազոր է պետական դավաճանության հոդվածի տարեր պարունակող անձակազմի, որի համար նաեւ պատասխանատվություն է կրելու։ Հիմա Կարի արտադրամասի նկարներ, որևէ այլ Շենգավիթի մանուկների չգիտեմ ինչի նկարներ, կամ այլ նկարներ, նա իրավունք չունի ձեզնից խնդրելու, դուք էլ իրավունք չունեք ուրիշ մարդկանց նկարելու ու ուղարկելու կոնկրետ իրեն, որտեվ ինքը դատական իրավապահ մարմին չի։ Դրա համար համապատասխան օրենքներ են պետք, դրա համար պետք է աշխատի ոստիկանությունը եւ ոչ թե ԱԱՑ-ն, եղավ դուբինը, որովհետեւ Արտակարգ իրադրությունը առողջապահական հայտարարվում է հանուն քաղաքացիների բարօրության։ Արտակարգ իրադրություն չի նշանակում, որ դու սահմանափակելու ես քաղաքացու բարօրությունը։ Այսինքն, նախ դու իրավունք չունեիր օրենք անցկացնել քո ապուշ ապօրինի ազգային ժողովով, որ տեղորոշես բոլորի խոսակցությունները լսես եւ այլն, դրա իրավունքը չունեն, բայց արել ես այդ ապուշությունը։ Obviously այդ համակարգն էլ չի աշխատում, որովհետեւ դու մարդկանց ասում ես, որ մեկը մյուսի վրա գործ տան։ Մյուս կետը, հարգելի Նարեկ Հախնազարյաններ մեր էպոխայի, ուրեմն ուշադիր լսեք։ Երբ որ հանցավոր անգործությամբ, դիտավորյալ ամենայն հավանականությամբ այս իշխանությունը սկզբում հայտարարում է արտակարգ դրություն արդեն ուշացած, ինքը արդեն հանցանքը գործել է, ինքը արդեն պետք է պատասխանատվություն կրի իր հատուցած, իր պատճառով իր անգործության հետևանքով կրված կորուստների համար,
Այսինքն երբ որ ինքը արտակարգ իրադրությանը մարդկանց մտցնում արդեն ուշացած, ինքը պարտավոր է բոլորի բոլոր կարիքները հոգա։ Այդ գումարները, որ հատկացվում է կառավարություններին, տարբեր միջազգային կազմակերպություններից, ենթադրում են, որ երբ որ դուք նստում եք տանը, բացառությամբ այնպիսի գործառուների, այնպիսի գործանների կամ չգիտեմ ինչերի, որոնք պարտավոր պետք է աշխատեն, այնտեղ սննդի օբյեկտներ եւ այլն, բանակի հետ կապված օբյեկտներ, ինքը պարտավոր է հատուցելու ձեր բոլորի հնարավոր վնասները, ձեր վարկային պահանջները, որոնք բանկերը թույլ չեն տալիս, որ դուք ուշացնեք ձեր կոմունալ ծախսերը, ինքը պարտավոր է այդ գումարներից վճարել, գումարած իրա կնգաս իրաց մի շարք երկրներում, դուք ցիտում եք Շվեյցարիա, Սինգապուր, բլա բլա բլա, երբ որ նման ճգնաժամ է լինում, կառավարությունը ինքն իրեն չի պարգևավճարում, ինքը պարգևավճարներից հրաժարվում է, այդ գումարները հատուցում է ոչ միայն քաղաքացիներին, այլև այն բժիշկներին, բժշկական համակարգում աշխատողներին եւ մի շարք այլ ՀԿ-ների բլա բլա բլա, որ մարդիկ իրականացնեն այն ինչը առաջնայինն է, այն ինչը պրերոգատիվան է, այսինքն առողջապահության անվտանգության ապահովումը։ Եվ երբ որ փոխվում է մարդկանց կյանքը կտրուկ ձևով, պետությունը նաև պետք է այնպիսի ծախսեր կրի, պարիտատունը այնպիսի գործողություններ պետք է կատարի, այսօր ստահակը, այսօր այդ աննամուսը ինքը դրել է նկար, ինչպես են մարդիկ post office-ի առջև հերթ կանգնած իրար գլուխ գլխի հավաքված։ Դու փող չունես, որ ասենք ինչպես որ մեր երկրներում է, պետքա գծեր քաշես, չէ, որ ցույց տաս 1.5 մետր հեռավորության ու պետքա տվյալ օբյեկտը ունենա պահակ աշխատող, որը անընդհատ կարգում հերթում կանգնած մարդկանց ասում է, որ քաղաքացիներ խնդրում ենք այս հեռավորությունները վերցրեք, որտեղ մարդկանց կյանքը վարքագծային առումով մեկ օրից մյուս օր ոչ միայն չի փոխվում, այլ ճգնաժամի, առողջապահական ճգնաժամի պայմաններում, երբ որ իր ամբողջ գրաֆիկը փոխվում է, մարդիկ հոգեբանական կոլապսի են գնում, կոլեկտիվ, ու պետությունը պարտավորված է պետությունը դրան հոգ տանի։ Չի կարա պետությունը դուրս գա, ասի որ դու ես պատասխանատու։ Ասենք ստեղ օրինակ Հունաստանում պատասխանատվություն կրել են այնպիսի քաղաքացիներ, որոնք ակնհայտ սուտ տեղեկություններ են տարածում։ Օրինակ եթե ձեզ տեստավորում են, տեստի շնորհիվ ձեզ վարակում են։ Տեստի մեջ չիպ կա, ձեզ չիպավորելու են, կորոնավիրուս չկա, ձեզ խաբում են։ Դիահերձարաններում չգիտեմ ինչ է կատարվում, բանակը գիշերը մտավ իմ քրոջ հարևանի կեսուրի, չգիտեմ, մորաքրոջ թորան ծորը պատմում էր, որ ինքը իր դասարանցիներից են բանը 100 տարի առաջվա դիահերձանում աշխատող ընկերունի բլա բլա բլա, այս հեքիաթները չպետք է տարածի, դրանց համար հա պետք է պատասխանատվություն կրեն։ Բայց դու չես կարա նստես ասես, այն ինչին վարակես, դու մենակ դա կարաս անես ակնհայտ դեպքերում։ Օրինակ էստեղ անգլիացի տուրիստ էր ժամանել Հունաստան արտակարգ իրադրության առաջին օրերին։ Հետո ինքը հյուրանոցում տեստավորվել էր, հետո պարզվել էր, որ ինքը ունի դրական արդյունք տեստի, իրեն պետք է տեղափոխեին հիվանդանոց, ինքը հյուրանոցից դուրս էր եկել, վերցրել էր հետը բեյսբոլի մի հատ փեդ, այդ փեդով սկսել էր մեքենաներ խփել, մարդկանց տեսնել փողոցով անցնող ու գոռալ, որ ինքը հեսա թքելու է իրանց վրա իրանց վարակի, ոստիկանները եկել են իրան ձերբակալելու, ասել էր ոստիկաններին ես ձեզ պետքա, в общем, ես ձեզ կվարակեմ, այս կողմ են կողմ, այսինքն իրան ձերբակալել են, այսինքն որ Արսեն Թորոսյանը նստում է ու ասում է կարամ ձեզ վարակեմ, ինքն էլ պետքա ձերբակալվի, երբ որ Նիկոլը իր նոր Բրազիլիայից ժամանած կնգա հետ, երբ որ արդեն Բրազիլիայի ղեկավարի աշխատակազմի, թիկնազորի ղեկավարի, կորոնավիրուսի դեպքերը, թեստավորման դեպքերը հանրայնացված են, ինքը չպետքա գնա մեղրի, ինքը չպետքա փաթաթվի գուրգուրի երեխեքին եւ այլն, իսյա տատիկներին եւ պապիկներին, ինքը պետքա սուսուփուզ վերընկնի իր տանը։ Ու չստեղծի այնպիսի իրավիճակ, որ մեղրիում օրինակ մարդիկ կորոնավիրուսով իրանց գալուց հետո հիվանդանան, չէ կոկոլ։ Ասեք սաղ ազգնել հելնի, ասի քո բփրեջը Բրազիլիայից եկավ բերեց ու հարցնի, քո բփրեջը ինչ գործ ուներ Բրազիլիայում, ինչ են կորցրել Բրազիլիայի անապատներում, գնացել էր Ամազոնի բանը անտառներին փարատեր, այն չի համար էր գնացել։ Բփրեջներ հանու խաղաղության Բրազիլիան մեզ Ղարաբաղում պետք է բանը, ինչ անի, ապահովի մեզ ինչով։ Կամ Տրամպի Պոմպեոյի աշկն եք մտնում,
Բրազիլիան դա մի բան է, որտեղ հրավիրվում է Իսրայելից հատուկ նշանակման զորքեր, դրվում է Վենեսուելայի սահմանի վրա ու ասում է թե քեզ խելոք չպայես հարգել Վենեսուելա, զորքը մտցնում են, իմ ուզած մարդուն դարձնեմ քեզ իշխանություն։ Այսինքն էլի գանդիությամբ եք զբաղված աշխարհում ընկած, մեր ինչին է պետք գա, ինչ պետք է ինքը այդ փողերը ծախսի, ով ասինքն պետք է ֆոնդեր ունենա, ով ասի իր ֆոնդի փողը պետք է ծախսենես, ոնց որ ինքն է ուզում, ով ասել։ Այսինքն այդ գումարները Նարեկո Հախնազարյան չիգև մնացածներ, որ այս վակխանալյան թավշա 2 տարի զղտկվում է հանձինս մակունցների, կուկունցների, լակունցների, չգիտեմ ինչունցների, հերվեսների, չգիտեմ ինչերի է թանկ, մաշնեկը եսի ինչերը, իրանք սաղ դա պետքա տան մեկ ֆոնդի, առողջապահության կազմակերպման ֆոնդի, գումարած, իրանք պետքա հաշվարկեին, թե ինչպիսի աճք ունենա այս վիրուսը ու արտակարգ դրություն հայտարարուց հետո դիմեին սուգուբը սպյուրքին, ոչ թե միջազգային գրողուսև ցավերին, որտեվ սպյուրքը ձեզ սիրուն աշկերի համար կտա, իսկ աշխարհը չի տա, աշխարհը կտա, կասի դե իմը Լազարոտայի կոնվենցիան մի հատ լարագի մեջ վավերացրում, մի հատ այս ինչը սենց արա, մի հատ կարաս Իսկանդերը խոսքի վերացնես, կարաս ատոմակայանդ փագես, կարաս նենց անես ռուսների հետ ձեր ռազմավարական հարաբերությունները այն բանից լնեն, չես կարա, հեսա Ամերիկայի դեսպանը լայվ կմտնի, անձամբ քեզ կխնդրի։ Սպյուրքին պետքա հայտարարվեր, ինչ հիվանդանոցներ, բլա բլա բլա, հիշում եք, որ Արսենչիկը ընկած հիվանդանոցներ էր փակել տալիս ամեն տեղ, ասում էր ոչ մի բանի կարիք չկա, Արսենչիկը խաբար չէր, որ աշխարհում sense բաներ է կատարվում, ու այդ անկախ նայած արտակարգ իրադրություն հայտարարվում է, թե չէ, մարդիկ ասում են, թե կորոնավիրուսը գրիպ է, դե մենք կանցնենք, հասարակության ընդամենը 5%-ին է դա կպնում, Իտալիայում 5%-ին չի կպել, Իսպանիայում էլ 5%-ին չի կպել։ Կորոնավիրուսը ինքը քո առողջապահական համակարգի, вообще-то վարչական ռեսուրսի ճիշտ կառավարման ամենամեծ հարցն է։ Դու կարաս դանես, թե չես կարա դանես, ինքը չի ասում դու չես կարա մարդուն բուժես։ Ինքը ասում է, որ դու այնքան ես ճկռելու այս շատ արագ ձևով տարածող վիրուսի տակ, որ դու չես ունենալու այդ ռեսուրսը մարդկանց նորմալ առողջապահական ծառայություն ապահովես, ինչը կրկնում եմ պետության պրերոգատիվային պատասխանատվություն, պարտականությունն է։ Դուք ձեր հարկերը վճարում եք, որ իրանց սատկելուց բժիշկները չթողեն, որ դուք սատկեք, բժիշկները ունենան այդ միջոցները, այդ հնարավորությունները ձեզ փրկելու։ Որտեղ էլ դուք ապրելիս լինեք, սահմանամերձ շրջանում, Երևանի, չգիտեմ որ թաղամասում, Արցախում կապ չունի։ Դա իրանց պատասխանատվությունն է։ Դա Գլորիա Կարի ֆաբրիկայի աշխատողների պատասխանատվությունը չի։ Հա, իսկ մասնավոր բիզնեսի սեփականատերերը իրանք մասնակի պատասխանատվություն են կրում։ Ու ձեր այս տխմար Տարականիշյան ինքը մինչ այդ էլ 2 տարի է, ինքը այն բանից է արել բոլոր հարաբերությունները կապիտալի հետ։ Բոլոր հարաբերությունները բոլիմենիա է կայացած ինքն հարգող մասնավոր բիզնեսի հետ։ Իրա կնիկը մասնավոր բիզնեսի հետ խոսացել է ռեկետի լեզվով։ Իրանք մարդ-մուրդ են նստացրել, իրանք սպառնացել են։ Ինքս լեսո հաթա չեմ գալու ձեզ ասեմ փող տվեք, սաղդ գալու եք մուծվեք։ Որ մի բիզնեսը սենց պայմաններում իրանց ինչ-որ վստահություն կցուցաբերի ու իրանց հետ կաշխատի։ Բայց անկախ դրանից նույնիսկ վարչապետը ստիլ ինքը պատասխանատվություն է կրում մասնավոր բիզնեսի նորմալ գործունակության համար արտակարգ իրադրության պայմաններում։ Ուրեմն այս խիարը ուշացած ձեւ երբ որ հայտարարում է, գալիս է այն պիկի ժամը, երբ որ պիկի պահը, երբ որ արդեն այս կորը գալիս հասնում է իր գագաթնակետին, որ դուք այդտեղից պլատո պետքա դուրս գաք, հարթավայր է կոչվում պլատոն, հա, ասենց, որ մի գծի վրա, որ ընդեղից այսպես անկում ապրե, ոնց որ մնացած տեղերում։ Ինքը այդ պիկի ժամանակ, որ պետք է ամենախիստ շաբաթը լինի, այստեղ օրինակ Հունաստանում դա եղել է Զատիկի շաբաթը, որ եկեղեցիներն են փակ եղել, որ մարդիկ ոչ միտեղ չեն գնացել, հույնը Զատիկ չնշի, բալկոնում նշի խոսքի, որ հարևանը հարևանի տուն չի գնացել, այդքան խիստ է եղել ամեն ինչ։ Բայց մենք դա արել ենք հանուն մեկս մյուսի, որովհետև մեզ պետությունը չի նկարել ասել հələ սրանն է, Շանահանը քայլացնում է, հələ սրանն է, իսա հերթը, հələ սրանն է, նո, ամեն տեղ բոլոր բիզնեսների մոտ, փողոցներում ոստիկանները եւ այլն, մոտենում էին մարդկանց ոչ թե տուգանելու նկրտությամբ, որովհետև բյուջեն զղտկվել է փող չի մնացել, այլ մոտենում ասում էին ոնց եք, տարիքով մարդիկ կային, որ այսպես պանիկայից դուրս էին գալու, սիրտը պայթում է մարդու տանը նստած։ Ու այս տեսել եմ ոստիկանը իր այդ հարգանքով խոսալով ուղեկցել է տուն, բացատրելով, որովհետև կառավարությունը ոչ թե ձեր վրա պետք է ԱԱԾ բերի, ինքը նախ առաջին հերթին անձամբ օրինակ ծառայելով, ոչ թե աղջկա կնգա ռոժերը մասկեքով գցի անեմ, տեսեք իս դիմակի հակնում բան ու չօգնեց, էլի մեկը բարակվեցիր։
այլ վեր ես ընկնում տունդ, կնգատ երեխեքիդ հետ ու թողնում ես որպեսի համաճարակաբանները եւ բժիշկները աշխատելով արտակարգ իրադրության պայմանների մասնագետների հետ, այնտեղ սոցիալական, հոգեբանական աշխատողներ պետք է լինեն, քո կնիկը ոչ սոցիալական աշխատող է, ոչ հոգեբանը, պրոստը դեղին մամլո, տուֆտա լրագրող է, հա ինքը չկա հոգեբան այդքան որպես, ինքը չկա սոցիալական աշխատող, ինքը այդքան չկա, ինքը շատ է ուզում, բայց չկա։ Ինքը պետք է քծիբություն չանի, այդ փողը պետք է տրվծվի բյուջեից պետք է տրվծվի սոցիալական աշխատողներին, որպեսզի Հայկոն վախից տակը չանի չթռնի մասկեքով չերևա, ստեղ ընդեղ պատե համպատե։ Ու այդ գումարների միջոցով այս սոցիալական աշխատողը, ոստիկանը, որը պետք է լինի հարևաններին, թաղային բան են, որ լավ մարդիկ են։ Որ գիտի թաղի ժողովրդին, հետները խոսա, հետները չգիտեմ ինչ էսյան են, ու սաղով դրա մեջից դուրս գանք, ոստիկանն էլ է մարդ, բժիշկն էլ է մարդ, այն մյուսն էլ է մարդ։ Անես չի էլի, որ սաղ երկու մենակ Նիկոլն ու իրանք իրանց երեխեքն են, մարդ մնացած սաղը ձիբիլ եք։ Ու մարդ են մենակ նրանք, ովքեր գովում են իրանց թավշե հեշությունները։ Այսինքն ինքը ատեղել է շատ մեծ պրապուսկատներ արել, ինքը պիկի ժամանակ բիզնեսները բացել է, որտեղ փողը պրծել է, փող չեն տալիս, պարգևավճարները չկա, իրանք իրանց վճարում են, բայց ձեզ չկա։ Դուք եթե տանը նստեք, ինքը ձեզ չի պատրաստվում գումարներ տա, դուք բունտի եք դուրս գալու, որտեղ դուք սոված եք, ոչ մի բան չունեք դուք։ Ասում է դե հելեք բացեք կաֆեները, բաները, բայց ինքը այդ ծախսերը չի դնում, որպեսզի սոցիալական դիստանցիաները ապահովի, պրիչոմ բացում է ամեն ինչ։ Մեր մոտ հələ ամեն ինչ բացված չի։ Ամեն ինչ մասամբ, դպրոցները մասամբ, ամեն ինչը մասամբ շատ զգուշորեն։ Ու մոնիտորինգի տակ է, որ եթե հանկարծ 10-ից ավել գնաց թիվը, էլի փակելու են։ Օրինակ Հարավային Կորեայում այսօր կոկոլ, իսկապես սկսվել է երկրորդ ալիքը, ոչ թե կոնեման գլխարադ են արել մի ալիքի վրա մենակ սենց աճում է թիվը։ Այնտեղ իսկապես սկսել է երկրորդ ալիքը եւ որոշ շրջաններ նորից փակել են։ Պետք է կարող սաղ փակեն նորից։ Այնքը տես լուրջ բան է։ Ու դու դա չես արել։ Դու կարի արտադրամասին չես կարա նկարես գցես քո էջ, որովհետև դա ցույց է տալիս, որ դու այդ մարդկանց ավտոբուսներով չես ապահովում։ Դու չունես հանրային տրանսպորտի միջոցներ, Հայկոյի շիկարնի ավտոբուսները բաները չկան, որոնք պետք է այնպիսի հաճախականությամբ աշխատեն, որ եթե դու դաժե թողել ես, որ մարդիկ պետք է գնան աշխատեն, որտեղ դու փող չունես իրանց տալու, երբ որ իրանք տանը նստեն։ Դու չես թողում իրանք նույնիսկ իրանց աշխատանքին գնան, դու հիմա տուգանում ես, դու այդ ֆաբրիկան փակում ես 72 ժամով, որ ինչ։ Տավուշի կարի ֆաբրիկայում էր, դիմակ կարող, ասում են իբր ձեռնոց կարելու արտադրամասում կորոնավիրուս կա, իսկ դիմակ կարելու արտադրամասում չկա։ Ես որտեղից հավատամ քո ինչի, դու միշտ ես սուտ խոսում։ Այսինքն որտեղ քո ախպերությունը ոչ մի բան չի փակվում, որտեղ քո ախպերությունը չի փակվում, մենք ունենք խայտարակտիվ, որը պրոստը գոռում է արդեն, կոչում է, կանչում է, որ Նիկոլ հրաժարական տու ռադետ քաշի գնա։ Ու դու պրոստը տուպը կպել ես, որտեղ դու պատասխանատվություն ես կրելու կորոնավիրուսի համարել, զենքի համարել, ադամանդի ապօրինի վաճառքի համարել, սիգարետների ապօրինի վաճառքի համարել, ժողովրդի թիկունքի հետևում, ապօրինաբար բանակցություններ վարելու համարել, այնպիսի կարգավիճակով, որը մաքսիմալ ձևով դեմ է գնում հայ ազգային ռազմավարությանը, դու խորհրդակցություններ չես վարել ոչ մեկ է տամբախ զամբախ հելել ընկելես քուչեքը Ալիևի լիֆտերում չգիտեմ որ գրողի ջանդամներում ու բոլոր համանախագահողները ասում են թե դու ինչ զզվանք բաներով ես զբաղված բոլորը խոսում են այդ մասին այսինքն այս ամեն ինչը դու պետք է պատասխանատվություն կրես դու չես ուզում սա աշխարհը փակ է ոչ միտեղ չես կարա թռնես, դաժե քո կառավարական ինքնաթիռը, որտեղ որ հրաժարական տաս, այդ արդեն քո ինքնաթիռը չի։ Ոչ մի գրողի ջանդամ չես կարողանալ փախնես, ոնց որ կնիկը տեր ասում։ Նույնիսկ եթե դու ունես ինքնաթիռներ, եթե դու ունես նավեր, դու ոչ միտեղ չես կարող գնալ։ Այո, որտեղ ոչ միտեղ դուք իրավունք չունեք գնալու։ Այս բոլոր մահերի եւ հիվանդությունների համար դուք պարտավոր եք կրել պատասխանատվություն։ Հենց ձեր թավշյա լոգիկայով ղեկավարվելու է, այն ամեն ինչը, որ դուք ուրիշների մասին տարիներով սուտ եք խոսացել, այ հենց ձեր գլխին եկել է ու իրական գույներով, իրական ձևերով իրականացել է, որովհետև այն մահերը, որ մենք հիմա ենք արձանագրում, այդ մահերը երբեք չեն եղել, նույնիսկ ապրիլյանի թիվն է անցնում, մարտի 1-ի թիվն է անցնում, այդ ամեն ինչի թիվերը անցնում են, ու դուք դրա համար պատասխան եք տալու,
ու դրա համար է ինքը այսօր իր էջում ստուկաչության մրցավազք սկսել, որտեվ դրա մեջ կա այ իր սիրած փողոցային ոճը, որ իբր թե ինքը ժողովրդայինը, ինքը ժողովրդի վարչապետն է, դրա մեջ կա բնականաբար իր տրադիցիոն պատասխանատվությունից թռնելու էլեմենտը, որ ես ամեն ինչ ճիշտ եմ անում, ժողովուրդն է, Նարեկ Ախնազարյան կերպարի ասած, բարադի, վատ, աղքատությունը ուղեղներում բարձրանում է ավտոբուս, չնայած բոլոր այդ քաղաքացիներն էլ դիմակներ էին հակել, ես չեմ կարծում ոչ մի ընտանիքի մայր կամ հայր, որը ուզում է գնա աշխատանքի, որպեսի վարակվի հիվանդանա ու գա սաղին վարակի, կոկոլ, ոչ մի մարդ չի ուզում տնից դուրս գա ու վարակված հետ գա, բայց երբ որ ինքը ունի մի հատ դեբիլ վարչապետ, որի կնիկը հելնում է, Բրազիլիայից նոր եկած ժամանակ, սաղի են բարև, չգիտեմ փաթաթվել, պաչիկ, լղոզվել, լեզդու պաչիկ, ասում ես օղիով է հեռացվում, պինցետով է հեռացվում, կորոնավիրուսը ում շունն է, քո առողջապահության նախարարը մի օր ասում է դիմակ հակի, մի օր ասում է դիմակ մի հակի, քո բարեկատունը իրար հակասող բաներ է ասում, այս կոմենկոմ այդ մարդիկ չգիտեն ինչ անեն, հիմա ասում ես դիմակը պարտադիր է ու դու իրանց դիմակների միջոց չես հատկացնում, դու կրկին իրանց վրա ես ամեն պատասխանատվությունը, այդ պատասխանատվությունը կրելու ամբողջ ծախսի պատասխանատվությունը դու փոխանցում ես ժողովրդի վրա ու ամբողջովին սպանում ես զենքի թեման, ադամանդի թեման, իսկ զենքի թեմայից կախված է տարածաշրջանում մեր ստատուսը ու նախքան քո այդ թույն բրիգադներին թավշյա ջղայնիկ դնելու մրցավազքի միակ չեմպիոնները հայ իրանց կյանքում ուրիշ բան իրանք չեն հաղթի, իրանք մենակ չեմպիոն են, սենց այդ մատից ունեն, այդ այնց քոնը ման, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը մի մատը այդ ջղայնիկ այսենց սխմեն բան այդ դեբիլներին, որ Բագրատյանի ինտերվյուից հետո լարել ես Բագրատյանի դեմ, յանը Բագրատյան Ալիևյան չգիտեմ ինչ է, դուք դեբիլներով հավաքվեք ամեն օր, դու կարդա քո կիրթ գրագետ, կանկեղծ, կոնստրուկտիվ ու բաց ընկերոջդ, մամուլի ներկայացրած ստատիստիկան ու եզրակացությունները քո վարած տնտեսության մասին, այսօր էջումս դրել եմ այդ հոդվածը, դու այդ հոդվածը որ կարդայիր, սեղանի տակից պետք է դուրս չգայիր, դու այդ սեղանի տակից պետք է թաքուն այդ հեռախոսով որ սիրում էր մարդկանց զանգեր ու ձև տայրյանը իրանց կորոնավիրուսի հարցերն ես լուծում, դու պետք է զանգեիր Ալիևին, քո սիրած թրքերենով իր այդ խոսայիր, որ ասեր արայ թրիկ, ես ինչ ես անում, ես ինչ եք գրում իմ մասին, ես յանը, ես դոշտ եմ քո համար, Ղարաբաղում այս սխարն եմ իրար, երկու դեբիլ հայվանի բերեմ գցեմ ցենց կառավարության կազմի մեջ, Վիտալի Բալասանյանի անունը կեղտոտեմ, մյուս գեներալների անունները կեղտոտեմ, ես քեզ խոջալու գենոցիդ ճանաչեմ, ես քեզ ճանաչեմ, որ չգիտեմ, իմ հայերին, հա, դնելու եմ դատեմ, Քոչարյանին պետք է դատեմ, ես չի պետք է դատեմ, ես յանայան, դու իմ մասից ցենց հոդվածներ գրես Այդ ինչի ձեր թավշե ջղայնիկագույն, չգիտեմ, կերպարներով, ձեր չգիտեմ են լուսիկ ծակ տրուսիկ երեխուց հրաժարված կերպարներով, այս սորսա զավրերով, դուք ինչի ոչ մի օր, որ շատ եք սիրում ցեղասպանության թանգարան, դուք որպես մասնագետներ գիտեք, որ ժամանակն հիշել եւ ժամանակն այլևս ոչինչ չպահանջել, ինչի չեք պահանջում այս դեբիլ աղմախից, որ չի կարելի Ալիևի կողմից պատերազմ հայտարարելուց հետո վեր են գնել սթրվել ու սենց նկարներ բաժանել ժողովրդի։ Ինչինքը չի պատասխանում Ադրբեջանի պաշտպանության նախարարության այս հայտարարությանը։ Ինչի ոչ մի լոբինգ չի իրականացվում հակաադրբեջանական Բրյուսելում։ Ինչու պրոադրբեջանական բանաձևը որը ընդունվում է Եվրոպարլամենտում հունիսի 17-ին, որի մասին առանձին լայվ եմ արել, որի մասին պարոն Շահնազարյանը տվել է առնվազն 2 հատ ինտերվյու, եւ որի հիման վրա դատախազությունը պետք է հիմա Նիկոլի տակը փորելուց լներ, որպեսզի իր պապուտան զուգարանի չափ մի հատ այսպես ես իմ լիքը ворթերի եւ մնացած երևույթների մի ամբողջ շտեմարան բացահայտեր, մեզ բոլորիս պատմեր, թավշյա թափանցիկությամբ, ինչի չեք բողոքում Ինչ եք դուք թնդա, ասենք խեք ձեր Պուշկեն վերցնում, Պուշկեն որ պետք է թուրք գյուլի, խեք շուր տալիս Հրանտ Բագրատյանի վրա կամ մյուսների վրա։ Մենք եք ասում, որ տնտեսությունը քայքայված է, թե տնտեսությունը ինքն է քայքայում ու դրա մասին գրում են, արդեն ադրբեջանցի ոչ թե ադրբեջանցի ժուրնալիստներն է գրում։ Ադրբեջանական մամուլում Այս նյութերը տպագրվում են ռուս փորձագետների շուրթերից։ Ինձ էլ այսօր գրում են, ասում են, դե Ռուսաստանում թուրքերը լիքը փող են տալիս, այնտեղ բանը պրոադրբեջանական լոբի են, առմետ ինձ եք պատմում։ Բա մենք ինչի պրոհայկական լոբի չենք արել, ինչի այդ մարդիկ չեն խոսում։ Ուր է ձեր տնտեսական հրաշքը, ուր է ձեր տիրոջ, ձեր թավշյա տառականի կախարդական փայտիկը, թե կախարդական պոզեր ունի, սենց է անում, սաղը շշկռվում եք, ամեն ինչ մոռանում եք, որն է իրողությունը, որն է սխալը։
Թուրքիան ամբողջովին ֆինանսական կրախի մեջ է։ Ու ինքը պատերազմական իրախորժակները շատ բացահայտորեն արտահայտում է։ Դուք այնքան տարված եք իրար քլնգելով, այնքան է սև ու սպիտակ էլ ազգը, որ դուք մի բան էլ չֆիքսեցիք։ Առաջին անգամ 30 տարիների ընթացքում վերջին հետ սովետական, առաջին անգամ, աննախադեպ բան եմ քեզ ասում, կոկոլ, Կոստանդինուպոլիսում, Իստանբուլում, Ադրբեջանի անկախության տոնի օրով, ամենագլխավոր հուշարձանները քաղաքի լուսավորված էին Ադրբեջանի դրոշի գույներով, հանուն մեկ ազգ երկու պետություն կոնցեպտի։ Էսում էր էս իշմարը տրվծվում կյանք, այդ որ դուք ասում եք գանում թե Բագրատյանի իշմարա տալի Ալիևին, Ալիևը Բագրատյանից իշմարի կարիք ունի։ Բագրատյան ասում է մի բան, որը հանրահայտ չի արդեն։ Հանրային հասանելիության պայմաններում մենք չգիտենք այդ փաստարկները։ Այն մի փաստարկը իսկականից իշմար է։ Այսենց բան երբեք ռիսկ չի արել Թուրքիան, նման ձևով այսենց celebrate անի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մի շարք քաղաքներում Ադրբեջանի անկախության օրը հռչակվել է այդ քաղաքում նման օր, ասենք Ֆրեզնոն, ասենք Լաս Վեգասը, էլի տես մի քանի քաղաքներ։ Հայկական լոբին ուր է, ինչով է զբաղված։ Ինչի դրան պատասխան չկա։ Ինչու Պոմպեոն չի շնորհավորում մեր անկախության տոնը, բայց շնորհավորում է Ադրբեջանի անկախության տոնը։ Ինչի Պոմպեոյի արտահայտության հայտարարության մասին մենք չենք լսում Թավշյա իշխանիկների քննարկումներ։ Ես ինչ-որ չեմ լսում, որ ասում են «Где ваши руки, ուրա Սերժ Թանկյանի մնացածի ձեռքերը, ուրա»։ Ինչով եք զբաղված։ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունը, լինի դա Տրամպի օրոք, թե դեմոկրատները նրանց սիրում են, որ հայերը խորանում են, թե Յանը մեծ բան է, այնտեղ չգիտեմ։ Սորոսը հովանավորել է Սևերի բանը։ Սորոսը առաջ էլ է այդ արել, Տրամպի առաջին նախընտրական արշավի ժամանակ էլ է դա արել։ Այդ տեխնոլոգիան այն ժամանակ էլ է կիրառվել, շատ հմուտ ձևով, ու շատ հմուտ ձևով Տրամպը լավ ու խոդ է արել։ Բայց դա չի փոխում այն հանգամանքը, որ Տրամպը ամենապրոթուրքական իշխանությունն է, որ ինքը վարում է հակահայկական քաղաքականություն։ Ու մենք չենք կարող այդ մեղքը ամբողջովին բարթել իրա վրա, որովհետև մեր դեբիլները, մեր տուպոյները իրաց իշխանության գալու առաջին օրից գնացը դեմոկրատների հետույք են լզել։ Հավայտեղ։ Պետք է ձվերը բոլոր զամբյուղներում չէ պայել, գիտես որ այս զանգուժ տշած են դեմոկրատներն են նրանք էլ։ Ու այսօր գրել եք ասում եք, որ այդ կռիվը որ գնում է ԱՄՆ-ում, դա գլոբալիստների եւ նեոկոնների միջև է։ Ձեզ թվում է նեոկոնները գլոբալիստ չեն։ Պահպանողական գլոբալիստական տեսությունն է, Причем նենց լավ սենց սերտաճած սիոնիզմի հետ, ու կա նեոլիբերալը, որը սերտաճած է էլի սիոնիզմի հետ, որտեվ հրյաները իրանց ձվերը պամը սաղ զամբյուղներ, որտեվ գիտեմ, որ տշած են երկու թևերն են, որտեվ այդպիսին է կայսրության բնույթը, ամենը կայսրությունը։ Ինքը ասում է, որ 21-րդ դարը լինելու է the American century, like it or not, ես պետք է կայսրություն դառնամ, որտեվ հսկայական միջոցներ է ծախսել տիեզերքի ռեսուրսները յուրացնելու համար։ Ինքը դա պետք է իրականացնի այն բանից հետո, երբ որ աշխարհում ինքը տենց իր կարգը դրել է One World Order Էսյանեյան, հա, սաղին իրենց ծակուցուկերը կողել է, արխային տենց կոսմոսներում ֆրֆռում նոր բաներ ա բերում, նոր զարգացումներ եւ այլն եւ այլն։ Ու մենք այդ ամեն ինչը թողած, այն Էլոն Մասկով տենց հիացողներ էլ կային, thank God, բայց մենք այդ ամբողջ այդ օրինաչափությունը լրիվ կորցրած, ընկել ենք այս գեղցու, այս խոսք խանձող հավայի հայվանի, ինչ որ այս բաների ձեռը, մեդիա մանիպուլյացիաների ձեռը, որ մեդիա չի կարելի անվանել, ժողջանի մանիպուլյացիաների ձեռը, ավտոբուսի նկարներ ենք նայում Վանաձորից, որ ինչ այդ հայվան, որ դու ավտոբուս չես, երկու հատ ավելորդ ավտոբուս չունես, ապահովելու, երկու օր բանը, մեկ օրվա ընթացքում երկու անգամ, մեկը գործի գնալուց, մեկը գործի գալու, ինչ ես նկարում այդ դեբիլ։ Դու զանգել ես մարդկանց պրոբլեմները հարցրել ես, դու հանուն քաղաքացու ես աշխատում, թե հանուն քեզ պետք է սաղ աշխատեն, դու ով ես սրա։ Տրամպը վարում է հակահայկական քաղաքականություն ու տարածաշրջանում իր օրթաղը Թուրքիան է, Թուրքի օրթաղը ադրբեջանցին է։ Ադրբեջանցին վարում է հավասարակշռված քաղաքականություն իր արևին։ Ռուսաստանի ու Թուրքիայի միջև
Առանց խոչընդոտների հանդիպելու հայկական որևէ կողմից Սփյուռք լինի, Արցախ լինի, Հայաստան լինի, Արցախից այդպես մի երկու բան կերավ, բայց շատ գոհ են անդեղի նստածներից։ Հիմա տարածաշրջանում եթե սպիտակ տանը կա թուրքական լոբիով զբաղվող Տրամպի հետ մեծ բիզնես գործարքներ կատարած առաջին թիվ 2 միլիարդատերի թուրք միլիարդատերի տղա սպիտակ տանը իր փեսու հետ ընկերացած աղբերացած իմ աբսոլյուտն վեճը չի Տրամպը կգա իշխանության դեմոկրատը կգա իշխանության ես իմ ով կգա իշխանության Իրանք հետամուտ են լինելու իրանց կայսերական շահերի նկարտումների իրականացմանը։ Երբ որ իրանց արչև դուրս է գալիս մի հատ թույլ երկիր, որը թույլ է տալիս, որ իր տարածքում տրոյական ձի մտցվի, գունավոր հեղափոխություն կատարվի, որպեսզի այդ գերտերությունը առավելագույնս հեշտ ձևով հետամուտ լինի իր շահերին, ինքը օգտվելու է, ինքը չի նայել դու ունես մարդու իրավունք, դու ունես տմարդու իրավունք, դու սև ես, սպիտակ ես, այս ինչ ես, այն ինչ ես, ինքը չի նայելու Մի արեք այդ բանը, այդպես կիսվում եք յանում հլը տեսեք բան, դրանք դեմոկրատները այս կողմ են կողմ։ Այդ միակ բանը, որը տեղից կարելի է տեսնել ու խոթել այս սաղ նեոլիբերալ սորոսոիդ, այս դեբիլ հայվանների ռոժին Հայաստանում, մարտի 1 այսինքն դոշի մեդալ սարքած ձևով իշխանության եկածներին, պատմել թե ԱՄՆ-ի պատմության մեջ քանի հատ մարտի 1-եր են եղել, ու թե քանի հոգի вообще ինչ որ մեկի անունը հիշում այդ զոհերից։ Ու այս անգամ էլ այդ զոհերին չեն հիշելու։ Զորքը իջացնելու են փողոց, որովհետև պետությունը որ քանդվեց, ըլը կայսրություն չի մնալու։ Ու գիտեք ինչ հետք են գտել իսրայելցիները, իսրայելյան մամուլում էր գրված, որ Թուրքիան եւ Իրանը որոշ շրջաններ կա ԱՄՆ-ում, նույնիսկ ընդեղել են իրանք ինչ որ բաներ են անում, հրահրում են։ Որտեւ ինչքան անկայունանա ԱՄՆ-ը, այնքան իրանք ժամանակ են շահում տարածաշրջանում, որտեւ սաղի այստեղին է հասցրել Ամերիկան, բայց ինքը իր արածը անելու է։ Պոմպեոն շնորհավորում է Ադրբեջանի անկախության տոնը։ Նշում է, որ հարգում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը բլա բլա բլա։ Ու մեր կողմը արդեն զիջման գնացել է։ Մեր կողմը ընդունում է այդ սկզբունքը այն առումով, որ մենք պետքա լինենք Արցախը, այսինքն ինքնավարության պետքա ձգտի Ադրբեջանի կազմում։ Եվ դա է ապացուցում Եվրոպարլամենտի կողմից ընդունվելիք փաստաթուղթը, որը մենք բոլորս պետքա քննարկելուց լինենք, որտեղ մենք չպետքա ունենայինք որևէ հակասական կողմեր, որտեղ չկա առհասարակ ժամանակ Գլորիա կարի ֆաբրիկայի աշխատողներին նկարելու համար, որովհետև այս ճանապարհով որ գնանք, չի լինելու Գլորիա կարի ֆաբրիկա, կարող է ուրիշ էլի կարի ֆաբրիկա կմնա, բայց ասեք անունը կլինի Բաշի Քյարթմա խոսքի, մտած թուրքական անուն կլինի, տերնա թուրք կլինի, Խազեինը, որտեվ թուրքը կգա կգրավի, ինքը չի թաքցնում այդ ամեն ինչը, ինքը քեզ ասում է Երևանի խանությունը մեր ձեռից խլել են, այդ ասում է 3 օր առաջ, ոչ մի գոշի բան չի պատասխանում, ոչ մի գոշի բան չի ասում, ու մենք ինչին ենք սպասում, ես չեմ հասկանում Աստված չանի, այդ զենքը Լիբիայում հայտնված լինի այն կողմի ձեռքը, որի մասին ես մտածում եմ։ Նամ խանա ժողովուրդ ջան, որովհետև այստեղ ապացուցված ուղղակի մեզ սանկցիաների տակ կգցեն։ Ու այն որ դուք տես դեբիլավարի մեյդան եք գցել ձեր Թավիշով, իբր թե Սերժ Սարգսյանն էլ սենց էր անում, նենց էր անում բան, այնտեղ ոչ մի բան ապացուցված չի եղել։ Ոչ մի ձև ապացուցված չի եղել ու ոչ մեկ մեր դեմ ոչ մի նման բաներ չի արել։ Իսկ հիմա այս հիմարը այնպիսի կարգավիճակի է բերել, որ մեր անկախության տոնը, մեր մայիսի 20-ը ոչ մեկ չի շնորհավորում։ Ոչ մեկ բան այդտեղ չի դնում։ Ինքը պետքա սուտ հիվանդ ձևանա, սուտ մեռուկ էլի, որտեղը հիշեն, ասեն, ոբշե մողորմի քեզ բան տենց էլի։ Ու անցնեն իրանց գործերով, ոչ մեկ իրեն բան այդտեղ չի դնում։ Հիմա ես չգիտեմ Մենք ոնց պետք է էլ ես ամեն ինչին մոտենանք, ինչ պետք է անենք։ Ես գտնում եմ, որ ընդդիմությունը պետք է կոնկրետ քայլերի գնա, արդեն հնարավոր չի էլի, ընդդիմությունը եկա կուսակցություններ, եկա ուժեր, ես չգիտեմ դուք ինչի եք սպասում։ Տարածաշրջանում հետաքրքիր զարգացումներ են ընթանում, այն առումով, որ ես տեսնում եմ, որ շատ հնարավոր է հուլիսի կեսերին լինեն զարգացումներ։ Հայտնի Պաղեստինի վերաբերյալ Տրամպի այդ ծրագիրը գործարքը զարգացված իր փեսայի կողմից, որը սպիտակ տան հանձնակատարն է մերձավոր արևելքի խաղաղության հարցերով
Դարի գործարքը իրենք ուզում են իրականացնեն հուլիս ամսվա կեսին, ֆիզիկապես ուզում են դա իրականացնեն։ Ուրեմն ներկայումս Իսրայելի իշխանությունը, որը ճգնաժամային կոալիցիոն կառավարությունը, մի քանի ճակատով աշխատում է այդ ուղղությամբ։ Մի քանի ճակատը նշանակում է ընդդեմ Իրանի, ընդդեմ Հեզբոլլայի Լիբանանում, որոշ մասով Լիբիայում, որոշ մասով միջերկրականում, в общем, սա այդ գործարքի վրա են ընկած, որտեղ այդ ամեն ինչ փոխելու է։ Նետանյահուն եւ Գանձը իրար ատող հակադարձ ուժերի ներկայացուցիչներ նույն կոալիցիոն կառավարությունում են։ Գանձը դարձավ պաշտպանության նախարար։ Եվ ինքը կողմ էր երկու պետություն լուծմանը։ Այսինքն միշտ նշվել է Պաղեստինյան-իսրայելյան կոնֆլիկտը որպես երկու պետությամբ լուծում։ Այսինքն միաժամանակ հայտարարվում ընդունվում է սահմանները երկու պետությունների կողմից ու հայտարարվում է երկու անկախ պետականություն, որոնք իրար ճանաչում են ու все рады пошли домой։ Բայց այդքան էլ չէ, որտեվ սիոնիզմի գաղափարախոսությունը, որի դրոշի ներքով Ամերիկայի Միացյալ Նահանգների հրեական լոբին իրականացրել է տարիներ շարունակ, հատկապես 67 թվականից ի վեր, վերաբնակեցման գործընթացներ, ինքը բացառում է Պաղեստինի որպես պետության գոյությունը։ Դրա համար է, որ պաղեստինցիները այս 50 միլիարդ դոլարանոց զարգացման փաթեթից հրաժարվել են ու ասում են մեր անկախության կարգավիճակը ենթակա չէ վաճառքի։ Եվ որ կարդում եք առաջարկը, ես բազմիցս անգամ նշել եմ, ոնց որ Ղարաբաղի փուլային կարգավորման մասին կարդաս։ Առաջին հերթին Համասը կազմաքանդվում է, Համասը իր անվտանգության պահպանողի կարգավիճակից ամբողջովին զրկվում, այսինքն չի ունենալու զենք, չի ունենալու, ասեմ երկրապահ կամավորականներ, в общем, կապուտ ալնելու, ոչ մեկ զենք չի ունենալու։ Մնացած պաղեստինյան ուժերը եւս ոչ մի զորք, ոչ մի բան չեն ունենալու, դա պայման է, այսինքն սկզբում դու սա քաշվում զորքը։ Հետո այն տարածքները, որտեղ Իսրայելը 67 թվականից ի վեր ապօրինաբար այդ իմասած սիոնիզմի ծայրագույն գաղափարախոսության կրողների բերել վերաբնակեցրել է, այդ շրջանները ուզում են ճանաչեն որպես անեքսացված, օրինականացված Իսրայելի պետության տարածք։ Ու որ Պաղեստինը դա ընդունի, այս նախքան կարգավիճակը, ոչ մի կարգավիճակի խնդիր առաջնային չկա։ Հետո սկսում են իրանք իրար հետ համակեցությամբ ապրել, բփրեժներ հանուն խաղաղության կոնցեպտով, որ մենք ադրբեջանցիների հետ նստենք չայ խմենք, մուղամ լսենք, բան սենց բաներ, տիպ պաղեստինցիները, իսրայելցիները սկսում են շփվել։ Անվտանգությունը ամբողջովին գնում է Իսրայելի ձեռքը յանում թե ԱՄՆ-ի բանով, երաշխիքներով ու որոշ այդպես արաբական պետությունների, բայց հիմնականում Իսրայելի իրար հետ ապրում են 4 տարի։ Այդ 4 երջանիկ տարիների ընթացքում ԱՄՆ եւ մնացած այդ արաբական պետությունները 50 միլիարդ դոլարի ենթակառուցվածքային ծրագրերի կառուցապատում, իրականացում եւ այլն են կատարում, որի փրթե Պաղեստինը զարգանա։ Հետո 4 տարի անց Սիրուն բուբուշ պաղեստինցիները, իսրայելցիները միասին գնում են հանրաքվեի, որպեսզի որոշեն Պաղեստինի կարգավիճակը։ Պաղեստինը իր զենքերը վայր դնելու նախապայմանի մեջ տեսնում է իր հերթական բնաջնջման պատվող։ Այս փաթեթում իբրև թե, հա, որ դրսից նայում ես, եթե ու խոճուճ է քո միտքը, դու խոճուճի պես ես այտենց մտածում, ոչ մի բանակցային process-ի չես մասնակցել, Իսրայելի Պաղեստինի հակամարտությունը չես ուսումնասիրել այս կոմենքում, ասում ես, այս ինչ լավ բան է։ Այս ինչ լավ փաթեթ, այս պաղեստինցիք խիչ են ես ընդունում, Ղարաբաղցիք խիչ են ես ընդունում, ինչ լավ բան է։ Ինչ սիրուն կապրեք կզարգանակ, ճանապարհները կբացվեն, երկաթգիծ կկառուցվի, մեկը մյուսի նավահանգիստներ ելք ու մուտք կունենան, սաղ կխախանդվեն, էսյան էյան, բլա բլա բլա։ Բայց այդ վերաբնակեցված տարածքները ժամանակին ամբողջովին եղել են պաղեստինցիների, այնտեղ այդ իսրայելցիները ապրելու են ու իրանք չեն թաքցնում, որ իրանք շարունակելու են վերաբնակեցման քաղաքականությունը, որտեղ սիոնիզմը ենթադրում է, որ պաղեստինյան պետություն չպետք է լինի առհասարակ, ու իրանք պետք է տենց ապրեն։ Իրանք այսինքն հիմա հետաքրքիր է, Գանձը ընդունել է Նետանյահուի մոտեցումը, Քուշների մոտեցումը, որտեղ չի նշվում երկու պետություն, լուծում, այլ պրոստը նշվում է, որ ինչ-որ մի պահ Պաղեստինը կարա դառնա անկախ պետություն։
Կուշներն էլ ասում է, դե մենք փուլայինով, step by step, հա, մենք այս ձևով ենք մոտենալու խնդրին։ Բայց այնտեղ այսպիսի հարց կա, այդ սիոնիստական գաղափարախոսությամբ վերաբնակեցված տարածքների ներկայացուցիչները իրանք ինչպիսի հարց են բարձրացրել, այդ հարցն էլ բարձրացրել են ոչ ավել ոչ պակաս New York Times-ի էջերում այսօր, բայց մենք զբաղված ենք բփռեջ քննարկելով, մենք այս կարևոր բաները չենք նայում։ Այսինքն որ ասում Պաղեստին, դուք պատկերացրեք Արցախ։ Ու նաև պատկերացրեք, որ Պաղեստինի հետևում արաբական աշխարհի գաղափարախոսությունն է կանգնած իսլամական, որ դաժե իրենց կառավարությունը թե պրոամերիկյան քայլերի գնան իրենց քաղաքացիները այդ շատ մեծ հարցակա հետևեն դրան թե չէ, որովհետև կրոն իրենց մեջ ուժեղա։ Իրանը առավել եւս։ Այսինքն եթե կա այս սիոնիստական գաղափարախոսությունը, որ բացառում է Պաղեստին պետության լինելը, Իրանի իսլամական հանրապետությունը այն պետությունն է, որը ունի հստակ հակասիոնիստական քաղաքականություն։ Ինքն էլ ասում է Պաղեստինը պետքա լինի։ Դու չպետք է լինես։ Ինքը գնում է այն մյուս ծայրահեղության։ Այսինքն դու այստեղ առհասարակ իրավունք չունես գտնվելու։ Իրանք վերցնում են մաքսիմը, չի նշանակում, որ մեկը մյուսին ուզում են ջնջեն։ Երկու կողմն էլ ցույց է տալիս իր մաքսիմը բանակցային գործընթացից ինքը ամենաշատը ինչ է ուզում փոկի։ Այսինքն մենք որ գնանք բանակցության, պետք է ասենք կարան գանք Բաքու հասնենք խոսքի վաղը չեմյուս օրը։ Դրա համար այդ անասունը խոսում ես ուզում եմ գամ հասնեմ Երևան։ Բայց դու պետքա պատասխան տես, երբ որ դու պատասխան չես տալիս, ինքը իսկականից կգա կհասնի Երևան։ Ու դու բանակ ես թույլատնում ու դու ամեն ինչ ես անում այս կողմ այն կողմ, դու իրանից ոչ մի խաղաղություն չես էլ ստանալու։ Այնքան կստանաս, ինչքան Պաղեստինցին Իսրայելից է ստացել։ Հիմա այդ վերաբնակեցման գոտիները 67 թվականից ի վեր ինչ է ասում այդ մարդը։ Ինքը ասում է, եթե մենք հիմա համաձայնվենք այս լուծմանը, մեր համար շատ դժվար իրավիճակը, որովհետև մեր կողմից վերաբնակեցված տարածքների միջև կոմունիկացիա չի լինելու։ Այնտեղ հենց պաղեստինցիներ են ապրում։ Իրանք այս կիսաիրավական կարգավիճակում կարողանում են իրանց անվտանգությունը ապահովեն ու կամաց բնաջնջում են, որպեսզի իրար միջև հրեական համայնքները իրարից կտրող պաղեստինյան տարածքները գնալով բնաջնջվեն իրանք միանան։ Ու ինքը ասում է ինձ հիմա այս տեսակ լուծումը պետք չի։ Որտեվ ես դառնալու եմ անկլավ։ Ես լինելու եմ այսինքն ասենք 3 կողմից, ոնց որ տենց էլի մի քիչ մեղրի պատկերացրեք։ Կամ Նախիջևանը, բայց մեղրին ավելի ճիշտ է դուրս գալիս։ Ասում եմ ես 4 կողմից շրջապատված եմ լինելու պաղեստինցիներով, ասում եմ այդ մեր վերաբնակեցված տարածքներում, որտեղ մենք սենց ճանապարհներ են կառուցել, գործարաններ, խանութներ, բնակելի շենքեր, դեմոկրատիա, այսյանեյան, ասում եմ իմ գույքի արժեքը դա կգցի։ Այդ իմ տան արժեքը, հողի արժեքը դա գցում է։ Ու ես չեմ կարողանում իմ սուվերենությունը հաստատեմ։ Ու իրանք հստակ պահանջ են հիմա ներկայացնում, շատ հետաքրքիր է, էլի։ Իվարկեն, ես անպայման ուզում եմ սա ձեր համար կարդամ։ Որտեղ ինքը ասում է, I don't want shortcuts, ուրեմն այս խոսողը Mr. Smotrich-ն է, իր ազգանունը, այս ծայրահեղականների, որ վերաբնակեցրել են, ու այդ վերաբնակեցված տարածքներն է, որ ԱՄՆ ու Իսրայել ուզում են անեքսիայի ենթարկեն, ասում է ինքը նախընտրում է ստատուս քվոն ավելի շատ, քան այնպիսի ծրագիր, որը թույլ կտար, որպեսզի առհասարակ գոյություն ունենար պաղեստինյան պետություն։ Որտև ինքը համարում է այդ հողը հրեական հող, որտեղ որ պաղեստինցիներն են։ Իրանք այդպես են տեսնում։ Բացի բաց, New York Times-ը գրում է, he would prefer the status quo over a plan that even contemplates allowing for a Palestinian state at the expense of expanding Jewish settlements. Այսինքն այս երբ որ ամերիկյան դեսպաններ, Եվրոպայի ներկայացուցիչներ, ցավոք սրտի իրանց կոպի անող Ամերիկայի Եվրոպայի գեղերի համալսարաններում սովորած հայ երեխեք, երբ որ դուք ասում եք, երբ որ ձեզ ասում են, որ մենք հոգնել ենք ստատուս քվոից, դուք այս բանն եք ցույց տալիս ու ասում ես да пошел ты со своей усталостью. Դու հոգնել ես իմ ստատուս քվոից, բայց ինչքան եմ հոգնել կոտորվելուց։
Այսինքն սա լեգիտիմ հիմք է, ինքը ասում է ես status quo նախընտրում եմ. I don't want shortcuts that harm my ability to put facts on the ground and that weaken the settlements. If the sovereignty map is favorable, I will accept it with open arms. If not, I prefer to go without it. I will persevere, work hard, set up settlements and fight with the Palestinians for another 20 years. And in 20 years, the American government will give me sovereignty over all of the territory because there will be settlements on all of the territory. Ասում ես հիմա չեմ ուզում սենց արագի մեջ, գնամ ինչ-որ լուծման, որովհետև դա թուլացնելու է մեր վերաբնակեցված տարածքները։ Եթե սուվերենության քարտեզը, որը պատրաստում է ԱՄՆ եւ Իսրայելը, ու ԱՄՆ արդեն սաղի վրա մատաթափ տվել, որ ով որ այս քարտեզը չընդունեց, ասեմ ձեզ, ԱՄՆ եւ Իսրայելը համատեղ կոմիտե են ստեղծել, այդ կոմիտեն պետք է զբաղվի այդ անեքսիայով, քարտեզը փռել է դեմները, առանց պաղեստինցիներին հարցնելու, вообще, Արցախ ջան, լավ հիշի, առանց պաղեստինցիներին вообще հարցնելու, քարտեզը փռել են դեմները, ու սենց գծում են։ Ինքը ասում է, եթե դուք ինչ-որ հատված, քանի որ ընդեղ պաղեստինցիներ են ապրում, թողնեք պաղեստինցիների տնօրենության տակ, ու այդ տարածքն այս տարածքա, որ երկու վերաբնակեցված տարածաշրջանների միջև կարիդոր է, ես դա չեմ ընդունելու։ Ես ուզում եմ, մենք սաղս ընդ հոց գծով էլի, սաղս իրար քիփ-քիփ կպած, ոնց որ այդ կանաչ գոտում 67 թվականից առաջ գրաված ընդեղի վերաբնակեցված տարածքներն է։ Ես այտենց եմ ուզում։ Եթե տենց սուվերենության քարտեզը լինի, որտես տալիս եք պաղեստինցիներից կպցնում տալիս եք, այդ նշանակում է, հա, կստացի Գանցը ու Նետանյահուն նոր ռազմական կոմիտե են ստեղծել, այդ կոմիտեի գլխին մի հատ պոլկովնիկ են նշանակել, որը անեքսիայի ժամանակ, անեքսիան երբ որ հայտարարվեց, ու իրանք ասելու են այս սահմանը ստեյց է գնալու, ու եթե այնտեղ պաղեստինցի համաձայն չեն, այդ բանակը գնալու է դրանց ընդդեմ սենց արագի մեջ հանի գցի միան։ Առանց իրենց կարծիքները բաները հարցնելու։ Ու ասում եմ, հիմա այդ սուվերենության քարտեզը մեր համար ընդունելի լինի, մենք բաց ձեռքերով դա կընդունենք։ Եթե ոչ, ես նախընտրում եմ առանց այդ քարտեզի, մենք ասում եմ շատ լավ էլ կդիմանանք, ավելի շատ կաշխատենք, մենք նոր վերաբնակեցված տարածքներ ձեռք կբերենք, եւ մենք կկռվենք պաղեստինցիների հետ եւս 20 տարի։ Այս ասում եմ մի հատ ազգ, որը 48 թվականից տարածքներ է վերցնում, ինչը համարում է իր պատմական հայրենիքը։ Այսինքն մենք ընդամենը 25 տարի է, այս վիճակի մեջ ենք, իրանք 1948 թվականից 20 տարուց մի դարը փակելու են։ Իրանք նացել են, գնում են այդ հող վերցնելուն։ Ասում եմ, այսի պատմական հողն է, то есть ես դնեմ այդպես նշաձող ասեն քուր գետի Ափեսյանեյան, ու դե շարունակում ենք, իսկ որ ավելացնենք ի տարբերություն Իսրայելի ու Պաղեստինի, որ Բաքուն вообще հայերն են կառուցել ու հայերինն է եղել եւ այլն, ու կարանք հանգիստ քշենք Բաքու գնանք, այս լոգիկայով։ Ինքը ասում է, ես կկռվեմ եւս 20 տարի, ու 20 տարի հետո ամերիկյան կառավարությունը ուզի չուզի ինչ սուվերենություն կտա ամբողջ այս տարածքի վրա։ Որովհետև իմ վերաբնակեցված տարածքները կծածկեն այդ ամբողջ տերիտորիան։ Այսինքն ինքը 20 տարի կռվելու է ջնջի, կռվելու է բնաջնջի։ Ինքը էս է ուզում։ Բայց նույնիսկ այս կարգավիճակով այս դարի գործար կոչվածը արդեն Հորդանանի կողմից, ԵՄ պետությունների կողմից ստացել է շատ բացասական գնահատական։ Ռուսաստանի Դաշնությունը եւս չի ուզում այդ կաշայի մեջ մտնի, բայց Իսրայելը մտցնելու է։ Ու իրանք ասում են, որ մինչև հուլիսի 1-ը այդ քարտեզը սուվերենության այսպես կոչված, այդ համատեղ Իսրայելա-ամերիկյան կոմիտեի կողմից կազմվելու է։ Ու անցնելու է Կնեսետ։ Մինչև հուլիսի կես կհաստատվի, հուլիսի կեսից սկսվում է։ Հիմա այս կոնտեքստում իրանք դիտարկում են Իրանը որպես թիվ 1 վտանգը, այսինքն եթե նպատակը Իսրայելի պետությունն է, ու այս դարի գործարքի պարտադրումն է պաղեստինյան ժողովրդին, ապա այդ նպատակին դու չես կարա հասնես, եթե դու ունես Իրանի Իսլամական Հանրապետություն, որը ունի կոնկրետ այս հակասիոնիստական պահվածքը։
Այդ 2015 թվականի միջուկային համաձայնագրից Նեթանյահուի պասերով 2018-ի ապրիլի 30-ին ԱՄՆ-ի միակողմանի եւ բանով իր միջազգային իրավունքի նորմային դեմ գնալով դուրս գալը արվել է նրա համար, որպեսի նոր համաձայնագիր պարտադրվի Իրանին, որի մեջ նաև պետք է ներգրաված լինի Իրանի միջուկային ծրագրի ավելի ընդլայնված գլուխ համաձայնագրի մեջ ավելի մանրամասն իր միջին եւ հեռահար հրթիռային համակարգի զարգացման թափանցիկություն են պահանջում, այս Իսրայելի պահանջն է, չերես Ամերիկայի է լսացնում, այս Իսրայելի ցանկությունն է, եւ երրորդ կետը, որ ցանկանում է, այսպես կոչված պրոքսիների եւ Թեհրանի միջև կապի խզումն է, այսինքն Հզբոլլան չպետք է կապ ունենա Թեհրանի հետ, ինչպես նաև Հեղափոխության պահապանների կորպուսի հետ, ինչպես նաև Հեղափոխության պահապանների կորպուսը պետք է ամբողջովին խզի կապերը շիիտական ստորաբաժանումներից, լինեն դրանք Պաղեստինում, լինեն դրանք Սիրիայում, թե Իրաքում, թե Լիբանանում։ Որովհետև Իսրայելը չի կարողանալու այս դարի գործար կոչվածը իրականացնի, եթե Թեհրանը իր այդ կապերը պահպանում է։ Բայց Իրանի Իսլամական Հանրապետությունը գոյաբանական առումով հասկանում է, որ սրա հաջորդ սերիան, այսինքն եթե ինքը իսկապես հրաժարվի իր այդ պրոքսիներից, իր միջին հեռար ծրագրերից, իր միջուկայինից, դրա հաջորդ խնդիրն է լինելու, այսինքն սիոնիզմը հետ չի կանգնելու։ Սիոնիզմի նպատակն է, причем անթաքույց սուննիտներին ու շիաներին իրար հագցնելը։ Ու էլի պովդ կգտնվի։ Որտեվ ինքը միայն պաղեստինյան հողով չի բավարարվելու։ Մարդը ասում ես 20 տարի կարամ գնամ, կռվեմ, թիզ առ թիզ, այսպես, հա, ոչ մի թիզ հող, ԼՏՊ-ջան, տենում ես կնգատ ազգը, բնիկ ազգը, ասում է ոչ մի թիզ չենք տալու, հələ ես 20 տարի պատրաստ եմ կռվեմ, որ թիզ տզի հետևից այսպես հավաքեմ։ Դու ինչ խնդրեմ ունես, կյանք ջան, այդպես մարդու հետ ես պսակված, այդպես ազգից։ Ինչի՞ չես ուզում իրանցից սովորես ոնց է ձևը։ Մենք էլ այդ ձևով ասենք ապրենք, իրանց հետ էլ ախպերություն անենք, իրար հետ։ Սկսենք ասենք Թուրքիային 2 յանից ուտենք, բան, ինչի՞ դες բաներ չի անում։ Որտեվ Թուրքիան հələ իրան պետք է։ Իրանք սուննիտա շիիտական պատերազմ պետք է սկսեն, այդպես է իրանց գաղափարախոսությունը։ Այս մարդիկ այդ կրանով ապրում են, ոնց ես բացատրեմ ուրիշ ձև։ Ու հուլիսի կեսի մասին խոսում եմ, ու Իրանի մասին խոսում եմ, որովհետև իրանք շատ մեծ հույսեր ունեին Նեթանյահուն, որ Սիրիայում էլ, Իրաքում էլ, Եմենում էլ ճնշում գործադրելով պրո-իրանական խմբերի վրա, Լիբանանն էլ տնտեսապես ամբողջովին քայքայելով, իրանք բերելու են այն տրամաբանական ելքին, որ արդեն Իրանը ուզի-չուզի նստի բանակցության սեղանի շուրջ ու ասի ես պրոքսիներից հրաժարվում եմ։ Նույն նպատակով էլ իրանք են խելք տվողը եղել Տրամպի իշխանությանը, որ մաքսիմում ճնշումների, սանկցիաների քաղաքականություն վարի ընդդեմ Իրանի։ Ես զոր նշել եմ իսրայելյան պրեսան եմ դրել, նաև Atlantic Council-ն շատ հետաքրքիր մեծ վերլուծական դրել, որտեղ իրենք ներկայացնում են, որ փաստորեն տնտեսական ճնշումների այդ քաղաքականությունը չի բերել արդյունքներ, որովհետև Իրանը ապացուցեց, որ ինքը լավ դիմացկուն է, այսինքն Իրանը ստիպում է, որ իր հետ նստեն հաշվի։ Ես ուզում հասկանամ մենք ինչի չենք ստիպում, որ մեր հետ նստեն հաշվի։ Ինչու մենք որպես հասարակություն այս վարքագծային մոդելները չենք ուսումնասիրում, երբ որ այս կայսերական նկրտումներից ելնելով այս կամ այն պետությունը նման բարդագույն խնդիրների առջև է կանգնեցնում մի ամբողջ տարածաշրջան։ Ինչու մեր հարևան ան, բն եւ գն պատրաստված են, իսկ մենք ոչ։ Ինչու մենք մեր տեսլականը իրենց չենք ներկայացնում։ Ինչը իսրայելյան տեսլականը հնչում New York Times-ի էջերից, իսկ հայկական տեսլական չկա ու չկա։ Ինչի հայը չի խոսում Ադրբեջանի էթնոռասիստական խտրականության հիմունքներով մեր դեմ մղվող պատերազմի մասին, որը չլուծված հայկական հարցի շարունակությունն է։ Ըստ էության ցեղասպանության շարունակությունն է։ Ինչու մենք չենք խոսում ոչ թե ինչ-որ կրոնական տշեցրած գաղափարախոսության մասին, որ ոչ մի նացիոնալիզմի հետքեր էլ չունենք անգամ։ Ինչի մենք միանգամայն իրավական հիմքերի վրա դրված մեր պահանջատիրությունը չենք ներկայացնում տարածաշրջանային հանրությանն անգամ, գրագետ ձևակերպված ձևով, ուր մնաց միջազգային հանրությանը։ Ինչու մենք չենք բարձրացնում Ղարսի Մոսկվայի պայմանագրերի հարցերը, երբ որ Թուրքիան վերցնում է ու 2 շաբաթը մեկ հսկական խմբագրականներ է տալիս Լոզանի պայմանագրի օրինակ վերանայման մասին իր տեսանկյունը, իր նախընտրությունը։
Որոնցով ինքը հիմնավորում է թե օրինակ ասենք միջերկրական ծովից ինչ է այս տարածքները ուզում, Էգեանից ինչ է այս բաները ուզում, ինչ է այս կղզիները ուզում, ինչ է Կիպրոսից հյուսիսային այս ինչ բանը ուզում։ Որտեվ մենք իրար գլուխ գլխի հավաքված չենք։ Որտեվ այս Թավշյա Վաքխանալյան, որը ներդրեցին մեր երկիր, այս գունավոր զառազան, որը ներդրեցին, դա կատարվեց նրա համար, որպեսզի ջարդվի մեր ամենամեծ ձեռքբերումը, որը ապրիլյան պատերազմին նախորդին մեր ազգի ամբողջական միասնականությունն էր։ Սփյուռք Հայաստան-Արցախ մեկ էլ տրամաբանությամբ, մեկ էլ տրամադրվածությամբ, քան նույնիսկ կարելի էր համեմատել Արցախյան ազատամարտի հետ, որտեղ մենք ԽՍՀՄ-ի փլատակներից ինչ որ անհասկանալի ձևով նույնիսկ ամբողջապես դուրս էլ չենք եկած, ինչ որ ձևով փորձում ենք ինքնակազմակերպվել, իսկ ապրիլյանի ժամանակ տեսան թե այդ ինքնակազմակերպումը ինչպիսի արդյունքների է բերում։ Սխալներով ու ճիշտերով հանդերձ։ Ամենևին հնարավոր չի ասել որևէ իշխանության, որևէ կառավարության մասին, որ սրանք սրբեր են։ Ինչպես չի կարելի ասել, որ սրանք բոլորը թալանչիներ են։ Բայց կոնկրետ այսօրվա իշխանության մասին մենք կարող ենք ասել, որ սրանք դավաճաններ են։ Որտեվ այսի նկարագրածը տարածաշրջանում հնարավոր չի դու լինես ինքդ քեզ հարգող ազգային ռազմավարություն ունեցող պետություն ու դու այս հանգամանքների հետ հաշվի չնստես։ Ու դու ի սկզբանե հայտարարած լինես Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումում, որ գեոքաղաքականությամբ զբաղվող պետությունները վաղուց տեսել են, որ դրանից որևէ շահ չկա, այդ իսկ պատճառով Հայաստանը չի զբաղվելու գեոքաղաքականությամբ։ Դու ինչ ես զենքերդ վայր դնում, եթե բոլորը մինչև ատամները զինված, իրենց հողի սահմանն են ցույց տալիս մեկը մյուսին։ Եվ իրենց հիմնավորումներն են ցույց տալիս։ Դա չի նշանակում, որ մենք ամբողջն են կարողանալու հետ բերել եւ այլն, բայց այս պահին ընդཐུպ մինչև 2020-ի սեպտեմբերը, երբ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների հանդիպումն է պատրաստվում, մենք պետք է առնվազն մեր նկրտումների մասին հայտնի դարձրած լինենք բոլորին։ Բայց մենք ունենք Թավշյա մի տարականիշը, որը առանց մեր թույլտվության, առանց մեր հետ ամբողջական խորհրդակցության, բոլոր բանակցություն վարած քաղաքական ուժերի հետ, ինքը գնացել է եւ խորհրդատվություն է ունեցել Ալիևից։ Եվ հիմա երկիրը տանում է կատարյալ փլուզման այնպես, որ թուրքական եւ ադրբեջանական մամուլը ուղղակի հիանում է։ Մի կողմից խոսում են մեր տնտեսական կորուստների մասին, մյուս կողմից ադրբեջանական բլոգերային համայնքը, որին եւս երևի Նիկոլի կնիկը համարում է կիրթու գրագետ, խոսում են, որ Նիկոլը լավագույն ղեկավարն է, որը երբևէ պատահել է Հայաստանին։ Դա իմ համար արդեն ցուցանիշ է, որ դուք չպետք է լինեք իշխանության։ Դուք հասկանում եք, մարդիկ ազատորեն New York Times-ի էջերից խոսում են իրանց ստատուս քվոյի իրավունքի մասին։ Ադրբեջանը խոսում է ուժի կիրառման իրավունքից։ Այդ իրավունքը իրան տրված է համատեղ Թուրքիայի հետ համատեղ լոբինգի շնորհիվ Եվրոպարլամենտի նոր բանաձևում տեղ գտած լեզվամտածողությամբ։ Ապրիորի պատերազմը սկսելուց առաջ էլ նույնիսկ Ադրբեջանի համար կան իրավական հիմքեր առայն, որով նա կարդարացնի իր հարձակումը եւ նույնիսկ մեր հաղթելու դեպքում մենք ստիպված ենք լինելու դրա դիմաց որոշակի փոխհատուցում տրամադրել։ Նույնիսկ հաղթելու դեպքում։ Այսինքն տարածաշրջանը գնում է խորագույն բախումների հուլիս ամսի կեսերին, որտեվ Իրանը ձեռքերը ծալած չի նստելու, Սիրիան եւ Իրաքը ձեռքերը ծալած չեն նստելու, մուսուլմանական աշխարհը ամբողջովին իրար է խառնվելու, դրա մեջ մտնում է նաեւ Թուրքիան։ Թուրքիան ունի այդպիսի ուրեմն ավանդույթ, որ ինքը մի պատերազմով չի բավարարվում, ինքան Լիբիայում է, ինքան Սիրիայում է, ինքը խնդիր չունի նաեւ Կիպրոսում գտնվի, Հունաստանին է սպառնում, ինքը խնդիր չունի մեզ սպառնա։ Ու եթե այս Թավշյա դեբիլիկը մեզ տանում է Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների, причем ռազմավարական հարաբերությունների խզման այնպես, որ դա տրամաբանորեն բերելու է հասցնել ռուսական ռազմաբազայի փակմանը, ապա Թուրքիան առավել եւս շատ ուրախ կլինի իր մղած պատերազմներից մի կտորել մեզ բաժին հանի։ Այսինքն մենք կլինենք իր զոհը, այդ կտրվածքով, ոչ թե որ մենք իրենց օրթաղներն ենք եւ այլն եւ այլն։ Թուրքը երբեք հային չի ընդունելու որպես ոչ զինակից, ոչ դաշնակից, ոչ մի բան։ Ես չգիտեմ թե կոկոլի Թավշյա դեբիլիկները, որ սենց խաղաղասիրության եսի մինչերով են ընկած, ինչ ուղեղներով են մտածում։ Բայց նպատակը դա է։ Դա համար Թավիշը օր առաջ պետքա գնա,
Ու ես կիսում եմ Դավիթ Շահնազարյանի կարծիքը, որ մենք ապոկալիպսիսից 5 րոպե պակաս ենք։ Իսրայելը քաղաքականությունը տարել է այնպես, ես ես ասում եմ, Նետանյահուն եւ Գանցը իրար ատում են։ Եղել են 3 անգամ վերընտրություններ, որոնցի ընթացքում ոչ մեկ կողմը, ոչ էլ մյուս կողմը չի կարողացել ապահովել անհրաժեշտ քանակությամբ քվեներ։ Բայց հանուն այս պատուհանի, որ իրենք տեսնում են հանձինս Թրամփի իշխանության։ Իրանք գիտեն, որ դեմոկրատների հետ էլ կարող են բանակցել, բայց եթե Բայդենը գա իշխանության, իրանք այս անեքսիան չեն կարող լեգիտիմացնել։ Ուրիշ ձևով է տարածաշրջանը աշխատելու, ոչ լավ ձևով, բայց ուրիշ ձևով։ Էլի իրանք հետամուտ կլինեն։ Ինքը հիմա ինչպես է մտածում, որ իրանք արդեն լիքը ռեսուրսներ դրել են, որպեսզի Տրամպը գար իշխանության, հետո Տրամպը իր փեսային նշանակեր Մերձավոր Արևելքի խաղաղության ղուշ հրեշտակ եւ այլն, որպեսզի այդ ծրագիրը հաշտության, խաղաղության դարի գործարքը քննարկվեր այդ Փեսու եւ Նետանյահուի միջեւ, որպեսի տարբեր քաղաքական ուժերի Իսրայելում ամբողջ Մերձավոր Արևելք, այսինքն ամբիեկագործ է կատարվել, ու բնականաբար ինչպես ցանկացած եկագործ կատարած մարդ Նետանյահուն եւս չի ուզում իր այս ամբողջ արածը գնա ջուրը նետվի, ինքը տենց իրան բան է դրել, Իրանին ջախջախելու, Իսրայելը մեծացնելու միսիայի բան է դրել։ Գլխավոր կատարող, գլխավոր դերակատար է նշանակել։ Ու ինքը դա ուզում է իրականացնի իմенно մինչև սեպտեմբեր կայանալիք այդ հանդիպումը։ Հուլիսի կեսին, մինչև սեպտեմբերին Ռուսաստանի Դաշնություն, Անգլիա, Ֆրանսիա, Չինաստան, ԱՄՆ նստեն եւ վերաբաժանեն աշխարհի քաղաքական եւ տնտեսական եւ ռազմական քարտեզը, ինքը ուզում է իր անեքսիայի հարցը լուծած լինի։ Ու ինքը չի տեսնում այդ սեպտեմբերի հանդիպումը որ ուղղությամբ է գնալու, որտեվ Եվրոմիությունը, Եվրոպան, Անգլիան էլ կամուկացի մեջ են, իրենք չեն ուզում ամբողջովին այդ process-ի մաս դառնան։ Իրանք բոլոր դիվանագիտական միջոցները օգտագործեցին, որպեսզի պաղեստինցիներին ցույց տան, իբր թե մենք ձեր մեջքին կանգնած ենք, ձեր մարդու իրավունքը մեր համար, в общем, աստվածությունը այս կոմենքում, իսկ դա իրականությանը չի համապատասխանում on the ground, տարածաշրջանում իրանց վարած քաղաքականություն, դեռ իրանք ԱՄՆ ոնց ասես, Պոմպեոն ոնց փռշտաց, այտենց է վերջում լինելու է։ Այսինքն միակ տարբերությունը այն է, որ Պոմպեոյի փռշտոցից այդ բրիզգները հեզու խոնար ձևով ընդունելու դիմաց Եվրոմիությունը որոշակի առավելություններ է խնդրելու իր համար, ոչ թե պաղեստինցիների կամ մեր դեպքում արցախցիների ու հայերի, իր համար։ Ասի դες որ հայերին քանի որ խափում եմ, դու դրա դիմաց ինձ ասենք մի հատ ավելի ընդլայնված առևտրային, ավելի մեծ բյուջեով, ասենք ազատ առևտրային պայմանագիր առաջարկի։ Այն նման բաներ են ուզելու։ Ոչ մեկ մեր համար աղ չի քաշելու, մեր համար միակ աղ քաշողը եւ մտածողը մենք պետք է լինենք, ուրիշ ոչ մեկ չպետք է լինի։ Ու երբ որ իրանք ասում են, որ ընթառաջ գնալով հուլիսյան զարգացումներին իրենք արդեն պաշտպանության նախարարությանը հանձնարարել են, որպեսի որոշակի բյուջե տրամադրվի, որպեսի որոշակի ստորաբաժանումներ վերակազմավորվեն, որպեսզի այդ անեքսիայի հետևանքով առաջացող հնարավոր խնդիրները լուծեն, այսինքն իրանք բախումներ են սպասում տարբեր տեղերից։ Լիբանան, Սիրիա, Իրան, Իրաք, սաղ տեղերից։ Այդ մենակ Պաղեստինի մասին չի խոսքը։ Այն Հորդանանի թագավորի ասածը գերմանական մամուլին, որ եթե Իսրայելը առաջ գնա անեքսիայի իր ծրագրերով, ամբողջ տարածաշրջանը բռնկվելու է in grips of massive conflict, massive, հսկայական հակամարտություն, մեծ պատերազմի մեջ անգնելու, այդ մեծ պատերազմից ինչ-որ մի պահ, ինչ-որ մի հատված, գալու է բաժին ընկնի մեզ, եթե մենք խելքներս գլուխներս չհավաքենք, ու սրան ռատ չանենք, մենք պետք է մեր քայլերը մեր երկրի ներսում անպայման չափավորենք եւ իրականացնենք տարածաշրջանային տենդենսները հաշվի առնելով, որտեվ մի բանա դու տանդ մեջ նստես ինչ որ վարդագույն երազներ երազես, եւ ուրիշ բանա, երբ որ տնից դուրս կատարվում են հսկայական զարգացումներ, որոնց վրա դու որևէ հսկողություն չունես, դու չես կարա դա հսկես, դու կարաս մանևրես։ Բայց եթե դու այսպես թավ շապուշներով ես ղեկավարված ու քո կորոնավիրուսային տեմպերը ու քո տնտեսական անկման տեմպերը եւ այլն ուղղակի կատաստրոֆիկ են,
դու նույնիսկ что տարածաշրջանային մանևրերի հնարավորություն ընդունակություն չես ունենա, դու դժ քո երկրում քո տնից դուրս գալու հնարավորություն չես ունենալու։ Այնպես որ սրա մասին այսօրվա իմ լայվը շատ ավելի խրթին մանրամասներ կան, որոնց ես փորձում եմ ձեզ ծանոթացնել իմ այն մշո աղջիկ էջով, որտեղ ես անգլերենով դնում եմ հսկայական վերլուծականներ, բայց ես կցում եմ անպայման կարևորագույն պարագրաֆները։ Google Translate-ի միջոցով ուղղակի այդ 1-2 պարագրաֆները ամեն հոդվածից եթե ծանոթանաք, ժամանակի ընթացքում կտեսնեք, որ այդ տարածաշրջանային ընկալումը ձեր մոտ ստացվում է այսպես բանի պես, էլի, դա նորմալ է։ Մերձավոր արևելքի տարածաշրջանում կատարվելիք իրադարձությունները մեր վրա ունենալու են շատ ավելի անմիջական ազդեցություն, քան այն թե, ասենք, այդ թավշա տղաներն ու աղջիկները, որ գնում են ինչ-որ եվրոպական մայրաքաղաքներում նկարվում են այս կոմենկոմ, երեխեք ջան, իրանք իրանց անվտանգության հարցը լուծել են, իրանց պատերազմները, իրանց փայ գեոքաղաքական բազարները outsource անելով այլ տարածաշրջաններ։ Ու մենք այդ տարածաշրջանի մաս ենք։ Այսինքն մենք այն չիփերից ենք, որոնք իրենք կոնի վրա են դնում իրանց բազարներում։ Եթե մենք ուզում ենք այդ չիփի կարգավիճակից դուրս գանք, մենք պետք է մեր մենտալիտետը ուրիշ ձևով կարողանանք վերադասավորել եւ վերակազմավորել, ու ավտոմատ ձևով դուք տեսնում եք ոնց է ձեր մոտ նաեւ առաջանում թե պետականամետ մտածելակերպը, թե այն մտածելակերպը ըստ որի առաջնայինը մենք ենք։ Նորմալ է նախ եւ առաջ մտածել ինչն է լավ քո պետության, քո ազգի համար, հետո նոր ասել այնպիսի լուծում, որ ընդունելի լինի Ղարաբաղի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի համար, no։ Տենց զիջումներ նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը չի կատարում, այդ Կուրիլյան կղզին ինչ մի թիքա բան է եկա Ռուսաստանի համար։ Տենց ադալժենյաններ, հասկանում եք, Ռուսաստանի չափ պետք է լինես, որտես մի օր քեֆդ լավ լինես, դե լավ է Սալյասկանը ծախում եմ այդ բան։ Մենք այդքան չկանք, տենց մի վարդագույն բաների մեջ մի եկեք։ Իրականությունը լավ բան է, իրականությունը հասկանալը շատ ավելի լավ բան է։ Այդ իրականությունը հասկանալով իրան այսպես Ռուբիկ կուբիկի պես ֆրսնելը, այնց որ գույները քո ուզած ձևի դասավորվի, այդ вообще կայֆ բան է։ Ու դա միավորող բան է, այտենց մենք սաղս այսպես հավաքված իրար հետ։ Ոչ թե այս բզիկներով բան ընդեղ գան, ընդեղ չգիտեմ Արթուր Դանիելյանի էջ գան քլնգեն ինչ որ եսի մինչեր տիպը ջուր մատ կերպար մատ կենթանի գնաց է Վաշինգտոնում իր վրա Պոմպեոյի կոռումպացված մեծ ախմախ անասուն Պոմպեոյի փոշի է վրան դրել եկեն նստել է որոշումը Հայաստանում էս ինչը ֆաշիստ է որովհետև իրա չգիտեմ անցքաբանության գաղափարների հետ ինքը տենց համաձայն չի կամ բան մի արեք տենց եզություններ արա Մի արեք, այդ խուճուճային ձեյշություններով միզ բա, դուք չունեք, այդ կայֆերի մեջ ընկնելու համար, դուք պետք է Ամերիկայի պես կայսրություն լինեք, հասկանում եք, իրանք այդպես տշծրած գաղափարները, այսինքն սաղոր, այսինքն շարի պես, այսինքն գցում օթում բռնում են, հելնում մտնում են Nike-ի խանութ են խառնում իրար, էս են անում, որտեվ իրանք արդեն դարձել են, հասկանում եք։ Լուսիկ տրուսիկա, չգիտեմ, ընդ լիլիշ, լուլուշ, թագուշ, մագուշ, այս շություններով, բաներով Երեխեք ջան, թուրքը որ գալիս է, թքած ունի քո գույնի վրա, թքած ունի դու ով ես, սորոսական ես, ինչ ես, բայց ձեր այս գործողություններով դուք թուլացնում եք մեր ազգից գոնությունը, մարտողունակությունը։ Մենք այսօր անվտանգության համակարգ նորմալ չունենք, որովհետև ձեր թավշա դեբիլ ուղեղներում դրածը գունավոր LGBT գաղափարախոսությունը ինչ որ տենց սաղի զաստավի տանելու եկեղեցին է մեղավոր, որ դու լավ չես ապրում, եսիմինչ, այս ապուշությունների վրա է հիմնված։ Ու որ գրես տատու Սերժը Մարտակեր է, չգիտեմ Ռոբերտ Քոչարյան ցմա, չգիտեմ, հա, օքեյ, գրեցիր, հետո սա հերոսներդ, գեներալներդ գնացին բան։ Դրանից դու լավ մամա ես դառնալու այն երեխու համար, ում դու լքել ես, ասենք։ Դու քո մեղքերը ինչ ես պրոյեկցիրված անում ուրիշների վրա։ Դու ուզում ես արդարացում գտնես մասսայական առումով, ուզում հելնես փողոց ցաղազգասել, լավ ես արել երեխու թողել ես, լավ ես արել, որ ուզում ես LGBT բերես այդ գաղափարախոսությունը մեր մեջ գցես, ինչ լավ ես անում, որ մարդկանց պատմում ես իրանց գոտկատակես ներքև ինչ կա, սա ազգը պետք է դրանով ապրի, որ դու քեզ լավ բավարարված զգաս, չի լինելու, որովհետև դու հոգեբանական խորը խնդիրներ ունես, քո տեսակը ինքնահաստատման խնդիր ունի, դուք չեք կայացել, որպես լիիրավ անհատ, էլուր մնաց Հայաստանի Հանրապետության քաղաքացի, էլուր մնաց ես իմ քանի հազար տարվա մշակույթի կրող, որը նաև պատասխանատու ձևով է մոտենում իր այդ մշակույթի կրող լինելու էլեմենտին։
Դուք չունեք հարգանք ձեր հայրենակիցների հանդեպ։ Իմ երկիրը, որը ֆաշիզմի դեմ կռվել է, մուսուլման եղբայրների իգիլի դեմ այս պահի դրությամբ կռվում է Սիրիայում եւ Իրաքում։ Եվ Իրանում իրանց պարսիկ հայրենակիցների հետ լուր կրում է ձեր պաշտած երկրի աննախադեպ մարդկային պատմության մեջ երբեք չեղած սանկցիաների հետևանքները։ Այդ ձեր հայրենակիցները, որ այդ ամեն ինչը, հա, մեր ազգը, որ այդ բոլոր արատավոր երևույթների դեմ գնացել մատաղ ա եղել, կռվել է, նացիզմը հաղթել, ասում եմ Սիրիայում էլ իգիլ է հաղթում, ամեն ինչ է հաղթում, դու եկել ես ասում ես քո հայրենակիցը ֆաշիստ է, եկել ես Արթուր Դանիելյանի էջում գրում ես ֆաշիստ է, դուք Սորոսից սաղ գրանց ստացածները, գնում եք Սորոսի ապուշտ հերթում օնլայն, գրում եք, որ վետոն ու ադեկվատները նեոնացիստական, ֆաշիստական կազմակերպություններ են, դուք այդքան անասուն եք, այդքան դուք չհաստատված, ու ես պետք է այս բառերով ձեր մասին խոսամ, որովհետև մենք ձեզ տենց ենք տեսնում, որովհետև անասունությունը, այս տարերային աղետի ժամանակ, որ սաղ տարածաշրջանը ուտում է, ու սաղ իմաստը էն է, որ պետք է մեզ էլ Իրանի պես կալցոյի մեջ գցես, որ այդ գցես, որ ռուսական ռազմաբազան պայթի ոչնչանա մեջից, որ սենց համբ անեն, մեզնից դաժե մի հատ թմբլիկ պոչիկ չմնա։ Դու նստել ես ու այտենց եզաբանությամբ ես զբաղվում, որ պրոստը տուպը զորբայությամբ ասես, որ առանց տրուսի քաղաքում ֆրֆրալը այդ կյանքի գեր իմաստն է։ Ու դուք ձեր կատեգորիայի ինչ-որ տես տխմարագույն, ասում եմ, քաղաքագիտությունից, իրավագիտությունից, ելուն ունած գեոպոլիտիկայից, вообще բոբիկ ուտը գլոր, արվեստագետներ ու ինչ-որ հայվան անասուններ, որ հանրային խորհրդի ղեկավար ու եսի մինչեր են, խփած վրեքներդ ֆրֆռում եք, ու դες կաֆեյական թայֆաջույությամբ իրար անընդհատ նույն բաներն եք ասում, ինչ-որ մի սենց երազական, ինչ-որ մի չգիտեմ աշխարհի մասին, որը չկա այդ նեոլիբերալ դրախտը, որտեղ դուք հենց վաղը կարակ ամուսնանաք ձեր հարևան եկած պակիստանցու հետ, ունենալ 10 գույնանի երեխեք, ասենք մեկը պակիստանցուց, մեկը պարսիկից, մեկը թուրքից, մեկը արաբից ու ապրեքնենց ոնց որ ասենք Շվեդիայում, չկա այդ երազանքը, դժ Շվեդիայում չկա այդ երազանքը, ինչ են հասկացել ասեք այդ կնանիկ, որը 5 տարբեր տղամարդուց երեխեք ունեն ու լիքը սոցիալական նպաստ է ստանում ու Հավայի անկապ աներ երեխային մեծացնում, որ երեխան մեծանա ասի ակազվեցի ես սխալ ա եղել, որ աղջիկ եմ, պետք է տղա ծնվեի, պետք է չգիտեմ ինչ ծնվեի, կստացի այսօր Հայաստանի Հանրապետության դատարանը դե տրանսգենդերի հայցը ժխտել ասել հավաքվից դուց գնա այդ որ տենց բաներ պարլամենտում դուսեր եկել սա պատմական շրջան է այս կոմենկոմ այդ հոդվածն էլ այջումս գրած մտեք նայեք որտեվ այդ այսօրվա ամենադրական միակ դրական նորությունն է եղել ամբողջ հայկական լրահոսում մենք ամեն մեկս պատասխանատու ենք մեր մեջի մեր փայ այդ պասպորտը որ տրվում է ամեն մեկս պասպորտով Հայաստանի Հանրապետության պատկերացեք սաղից պասպորտները իրար հետ այսպես կարած մի ամբողջ Հայաստանի Հանրապետությունը ու ամեն մեկս պարտադինչից պատասխանատու ենք այդ մեր կտոր մեր մի կտոր անձնագրի համար այդ մի կտոր անձնագրի ամեն մեր փայ անձնագրին մենք տեր ենք Դու մի խցկվի ուրիշի անձնագրի մեջ դու մի չգիտեմ ինչ էս կամ այն կոմ դու քո բաժին սահմանը պայի ու քո բաժին սահմանի մեջ չի կարա լինի Պոմպեոյից եսիմ ինչ ստանալը ու եսիմ ինչ դառնալը դա չպետք է լինի քո կյանքի վերխը ասենք էլի դու կարաս ինչ որ մի հատ ուրիշ մարդու կյանք իսկականից փոխես կոնկրետ քո երեխու կյանքը չես փոխել դու ու լիքը ուրիշ տենց կերպարներ ձեր մեջի պրոբլեմները ուրիշների վրա պրայցրվից մի արեք մի սարքեք ձեր անձնական կոմպլեքսները ազգային խնդիր ու արտաքին քաղաքականություն այդ տվարությամբ զբաղված այս պահի դրությամբ այն կնիկը որին թվում է ինքը Հայաստանի Հանրապետության առաջին տիկինն է եւ որ ինքը դա չի Արմեն Սարգսյանի կինն է Հայաստանի Հանրապետության առաջին տիկինը այսինքն սաղըտ մի ձևի ամեն մի յանի վրա գցած այդպես խփնված եք պրոստը ու դա նորմալ չի դրա համար նորմալ պետություն չի կազմավորվում դրա համար դուք կորոնավիրուսին չեք կարողանում դիմակայեք ոչ մի բանի չեք կարող դիմակայեք ու այս դիմակահանդեսը պետքա պրծնի հրաժարականով կոկոսից դուրս գալու միակ ձևը կոկոլ
Այ ոնց որ այդ ծակը հավայի փորել վերը սնգել ու զղտկվել կերել ես ու տրզել ես։ Այ տենց հիմա վազի տեղում կանգնած, տենց մտածի, մինչև կարողանաս այդ անցքից դուրս գաս ու այդ ձևը հրաժարականն է։ Ոչ մեկ իրար արյուն չի թափելու։ Ու այդ հրաժարականը հարգելի ընդդիմություն պետքա պահանջվի հստակ, ուղղակի, շատ տրամաբանված եւ միահամուռ ձևով, ոչ թե անջատ, տարբեր կուսակցությունների, տարբեր գործիչներ, տարբեր ժամանակներում, տարբեր օրեր, այլ բոլորդ միասին մեկ հսկայական հայտարարությամբ պետքա հանդես գաք, մի ամբողջ ճակատով, մի ամբողջ հոծ գծով, ու պետքա կազմվի ճգնաժամային կոալիցիոն, կառավարություն, ոնց որ եղել է Թավշի սիրած երկիր Իսրայելում, որը չի պատրաստվում ոչ մի թիզ հող, ոչ մեկի տա, եղավ Թավիշ։ Հենց որ վիդեոների տակ որ ջղայնիկ եք դնում, գնացեք այդ ձեր սիրած Իսրայելի տակ է ջղայնիկ դրեք։ Հավայի դուս տալու փոխարեն, ձեր ջղայնիկը ոչ մի բան չի փոխում։ Չի փոխում այն հանգամանքը, որ մեր տարածքային ամբողջականությունը գտնվում է խիստ սպառնալիքի տակ, որ մեր ազգային անվտանգությունը գտնվում է սպառնալիքի տակ այնքանով, որքանով Թավշյա Տարականիշեն մտածում է, որ Շենգավիթում երեխեքի փարթին ազգային անվտանգության ծառայության խնդիր է, եւ որ ազգային անվտանգության ծառայության խնդիրը պետք է լինի այսինքն նկարագրած երևույթները Իսրայելում, Իրանում, Թուրքիայում, Էմիրատներում, հատկապես զենքի առումով ես ողջունում եմ, լսել եմ ինչ որ տենց դատախազությունը փոխանցել է Միքայել Մինասյանի Facebook-յան վիդեոն ԱԱՑ-ին, որպեսի ԱԱՑ-ն ուսումնասիրի վիդեոյում արծարծվող բաները, հուսամ դա երկար սպասեցնել չի տա։ Պաշտպանության նախարարության համակարգի, ԱԱՑ համակարգի աշխատողներ, ԱԳՆ-ի աշխատողներ, բոլորը, ովքեր ասում են, որ վայ, իրանք գերեվարված վիճակում են, դրա համար չեն կարողանում, Նիկոլը սաղին գերիա պահում, դրա համար չեն կարում, բլա, եկեք դուք իրան գերի պահեք, օքեյ։ Այնպես, որ ինքը հրաժարականը տա ու ռադը քաշի գնա։ Ու կազմվի այդ կոալիցիոն կառավարությունը, ինչպես տեսնում եք այս գործընթացի ընթացքում, լիքը նորմալ գործից հասկացող խելացի մարդիկ են իհայտ եկել, երիտասարդ կադրեր, երիտասարդ definitely 35-ից վեր, որովհետև մեզ Թավշյա ձվից նոր դուրս եկած այնտեղ թրաշալը ճաճած կերպարներ պետք չեն, հա? Ու անպայման բանակում ծառայած տղամարդկանց դեպքում կամ բանակ այդ ինչ-որ առնչություն ունեցած ազգին ծառայություն մատուցած մարդիկ, որպեսի խայտարակ չլինեն, այնտեղ չհասկանան որթվի զենքը ինչ է նշանակում, որթվի զենքը շքամով է առնվում, շքամով է ծախվում եւ ոնց, հա, որ նման մեծ պրավալներ չլինեն, մենք կարողանանք մեր երկիրը ցեխից հանենք նենց ոնց որ ես ներկայացրեցի այս լայվի սկզբում։ Այսքանը, ես դե շատ եմ սիրում, ջղայնիկ դնողներ, սա ձեր առաջին ու վերջին այցն է եղել իմ էջ, ես ձեզ ներկայացնում եմ, որ ինչպես միշտ ես իմ լայվերից հետո ձեզ բոլորիդ ուղարկում եմ ձեր Հայկոյի սարքած սովետաշինի զիբլանոցը, ինչպես որ այնտեղ է գտնվում Խուճուճի բոլոր ֆեյքերը, դուք այնտեղ կարաք իր համապատասխան մասերը երկրպագեք եւ այլն, ինչպես վայելը ձեր նման զոմբիներին ու ֆեյքերին։ Այսքան բան, ես ձեզ շատ եմ սիրում, նորմալներին, այսինքն իրական անձանց ֆեյքերին ենկոմ են գցում, ես հուսամ, որ մենք չենք սպասի ոչ միայն մինչև հուլիսի կես, այլ մենք չենք սպասի մինչև հունիսի 17, երբ որ Եվրոպարլամենտը տվյալ բանաձևը դնելու է քվեարկության։ Այսքանը, ես մաղթում եմ լավ, բարի զով, սիրուն գիշեր ու պաչիկներ, բայ։